Բարև ձեզ, Սիրելի ժողովուրդ ջան, հարգանքներս բոլորին։ Մենք նորից սկսել ենք մեր ուղիղ եթերը, որտեղ պատասխանելու ենք ձեր բոլոր հոգևոր հարցերին։ Ձեր հարցերը կարող եք գրել կոմենտներում և անմիջապես ձեր հարցերը, երբ հերթը գա, անպայման կպատասխանենք։ Սպասենք, հիմա Տեր Հայրը կմիանա մեզ և մենք կսկսենք այսօրվա ուղիղ եթերը։ Շատ շնորհակալ կլինենք, եթե այս մեր եթերները, ուղիղ եթերները տարածեք, որպեսզի ավելի շատ մարդիկ իմանա Աստծո խոսքի մասին և իրենց հարցերը հղի, որպեսզի կարողանա այս հարցերը պատասխան գտնել։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ընտրում եմ մի քիչ սպասեք, մինչև Տեր Հայրը միանա մեզ։ Մյդ Սուրեն ջան, յանի ու Մոսկվե, յա վ Արմենիի։ Մի րոպե սպասենք, ժողովուրդ ջան, հիմա Տեր Հայրը կմիանա մեզ։ Ովքեր որ նոր եք մտել, կարող եք հենց հիմա էլ ձեր հարցերը գրեք։ Բարիոր Դավիթ ջան, բարիոր Սուրեն ջան, բարիոր Կարինե ջան, բարում եմ բոլորիդ։ Մայլ միացնում եմ Տեր հորը։ Հայր ջան, օրհնեցեք։ Աստված օրհնի ձեզ բոլորիդ։ Դուք ուղիղ եթեր եք մտել, Տեր ջան։ Ուզեի շնորհակալություն ևս մեկ անգամ ձեզ հայտնել, որ համաձայնեցիք և ժամանակ գտաք մտնել մեր ուղիղ եթեր և մեր սիրելի ժողովրդի հարցերին պատասխան։ Մեծ սիրով, ինչպես ամեն անգամ, երբ որ ժամանակը ների և նաև աստվածային իմաստությունը բավարարի, պատրաստ եմ օգտակարության բերելու այս կարևոր ծրագրին։ Շնորհակալություն Տեր ջան, այստեղ հարց է տալիս, թե ինչ թեմայով է, այսպես այսօր յուրաքանչյուր թեմա կարող ենք քննարկել, յուրաքանչյուր հարց կարող եք տալ, ինչպես Տերն ասաց, եթե աստվածային իմաստություն, աստված իմաստություն տա, ամեն ինչը պատասխանը, բոլորի պատասխանները կտեսնենք, բոլոր հարցերի պատասխանները մենք կստանանք։ Միգուցե աղոթքով սկսենք այսօր, Տեր Հայր։ Այո, Հայր մեր ասենք միասին, վերջնել իմաստություն, որ Հիսուս ասենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես ցե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես երկինս և երկրի, ըսած մեր հանապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզ ի փորձություն, այլ փրկիաս մեզ ի չարեն, Սիքոյ արքայություն և զորություն և պարկ, հավիտյանս հավիտենից ամեն, իմաստություն հոր Հիսուս, տուր ինձ իմաստություն, ըզբարիս խորհել և խոսել և գործել առաջիք ու ամենայն ժամ, իչար խորորդոց, իբանից և իգործոց պերկյազիս և ողորմյակ վարարածոց և ինձ բազմամեղիս ամեն։ Բարի ընթացք մեծ։ Ամեն։ Ես էստեղ համակարգչի վրա եմ հետևում, մի քանի տեղ պիտի կիսվեմ, հայացքս անընդհատ այդ կողմերի վրա է գնում։ Ճիշտ եք անում, Տեր ջան։ Այդ ընթացքում մի հարց մեզ Instagram-ում սոցցանցերից մեկում եկել է հարց, թե մի մարդ զգում է, որ ինքը համացանցից հեռախոսից շատ մեծ կախվածություն ունի, Տեր ջան,
Եվ հարցում է, թե ինչպես կարող եմ այդ կախվածությունից ազատվել։ Ենթադրում եմ, որ համացանցից կախվածությունը սոցիալական կայքերից եւ այլ, չէ՞, դրանց մասին է խոսքը։ Մեկ րոպե կներեք, հիմա կարող եմ այդ հիմա եկա։ Եղա։ Ամեն տեսակի կախվածությունների կամ ժամանակի վատնումների, որտեղ սոցիալական կայքերից կախվածությունը հիմնականում ինքը ժամանակի վատնումի հետ է կապված, եթե օրինակ նորմալ բանի վրա ես վատնում, չգիտեմ, օրինակ հեռախոսով աստվածաշունչ ես կարդում կամ հոգևոր գրականություն կամ ինչ-որ լեզվական գիտելիքները զարգացնող ծրագրեր ես անում եւ այլն, գովելի է անգամ, բայց մնացած տեսանկյուններից արդեն դժվարությունները կամ խնդիրներ առաջանում, որտեղ ժամանակ է վատնում իմ կարծիքով։ Դրա լավագույն լուծումը այդ գործածվելիք ժամանակը փոխարինել ուրիշ ինչ-որ մեկ ավելի կարևոր գործով եւ սահմանափակել անշուշտ օրվա ընթացքում կիրառումը։ Կասած հոգևոր բան չի հիմա, ինչ որ պիտի ասեմ, բայց վերջերս իմ հեռախոսի վրա կոնկրետ եկել է մի հատուկ, ինչ ասեմ, ծրագրային ապահովություն, որ սիստեմի մեջ է, կոչվում է Zen-ը, այսինքն դու ընդամենը նրանց համար, ովքեր կախվածության մեջ են, կոճակի մի սեղմով հեռախոսը ուղարկում է Zen կարգավիճակի։ Այդ Zen կարգավիճակը Zen-ը, գիտես, այդ բուդդիստական բան, անջատվելու բաներն է։ Եվ ինքը ուրեմն հեռախոսը իր բոլոր ֆունկցիոնալություններից անջատվում է, դու կարողանում ես միայն ստանալ հեռախոսա զանգեր, չես կարողանում զանգել, չես կարողանում մտնել ինտերնետ եւ կարողանում ես նկարել ֆոտոները, այդ ֆոտոները չնայել իդեպ։ Ուրեմն նրա համար է, հենց գրված է, որ եթե դու կուզում ես կյանքի վայելքը ստանալ, հա, օգտվեք մեր Zen ծառայությունից, ու դու նզում ես ժամանակը, դա կարող լինի 20 րոպեով, մենակիչը կես ժամով, 1 ժամով, 5 ժամով դու ուղակի հեռախոսը ուղարկում ես կներեք արտահայտության համար գրողի ծոց է, եւ այդ ժամանակ, երբ որ չես կարողանում իրեն օգտագործել, դու բնականաբար գտնում ես ժամանակ զբաղվելու ուրիշ բաներով։ Օրինակ ես իմ փորձառությունից ասեմ, երբ որ քարոզ եմ պատրաստում տիրակնորիա եւ այլն, իմ հեռախոսը հատուկ Zen ֆունկցիայի մեջ է, դու կարող ես նաեւ ստեղծել քո այսպես ասած լեյբլները, թե ինչի համար ես դու հեռախոսը այդ պահին Zen-ի ուղարկում, եւ ես այդ ժամանակ ոչ Facebook-ից ստանում եմ ինչ-որ նամակներ, որևիցե բան, 20 րոպե հետո, կես ժամ հետո սիրով պատրաստ եմ հեռախոսը կմիանա, ես էլ հասանելի կլինեմ։ Ուրեմն առաջին հերթին ավարտելով, պետք է մեզ ցանկանալ այդ կախվածությունից հեռու մնալ։ Ցանկացած կախվածությունից հեռանալու միակ տարբերակը կամքն է։ Ես ուզում եմ դա։ Եթե ուզում ես, ուրեմն պետք է դիմես միջոցների, որոնք շատ հաջող ուղակի կտրուկ են։ Մեկ կտրուկ միջոց ես ձեզ առաջարկեցի՝ անջատել հեռախոսը եւ վայելել կյանքը եւ որվա մեջ ընդամենը մի քանի ժամ տրամադրել դրան։ Լավ կլինի այդ ժամերը, որոնք ասենք թե երեկոյան ժամ է, ամեն մարդը երեկոները աշխատանքից հետո այսպես թափառում է Facebook-ում կամ սոցիալական ցանցերում, վերև ներքև SG-ից էներգիա չէ գնում։ Որոշել եմ կես ժամ կպիտի տրամադրեմ, կես ժամ հետո պիտի անջատեմ հեռախոսը, անջատեմ, մեկ կողմ դնեմ, եւ ուրեմն պիտի կարդամ աստվածաշունչ, պիտի կարդամ, չգիտեմ, գեղարվեստական գրականություն, կամ աղոթք պիտի անեմ։ Այսինքն պետք է այդ վայելքի ժամի փոխարեն, վայելքի չակերտավոր եմ ասում, ընտրի մեկ ուրիշ ավելի կարևոր օգտակար մի բան, որպեսզի կարողանա դրա տեղը բերել եւ լցնել։ Հասկանալի է, Տերաջան, շնորհակալ եմ շատ։ Իդեպ այսպեսի մի բան եմ լսել, չգիտեմ, չեմ սխալվում, Ամերիկայում նման փորձառություն կա, որ մարդիկ օրինել են աղոթք ինտերնետ մտնելուց առաջ։ Աղոթեն, որպեսզի մտնեն ինտերնետ, հանկարծ որևիցե չար բան չլինի, շատ չխորանան, այսպեսի բան։ Թե չեմ սխալվում, Ամերիկայում են դա օրինել այդ աղոթքը։ Իդես ինտերնետային կապը ինքը ունի ներխոսք եւ ունի արտահոսք։ Դու կարող ես
Ինքդ քեզ որքան էլ ապահովագրես, որ դու ներ հոսք չես կատարի բացասական բովանդակության, բայց արտահոսք ես, ինչ որ ստանում ես ինտերնետից, քո կառավարման ի ղեկավարության տակ չի մտնում։ Բայց իսկապես թերևս ամենալուրջ կախվածություններից մեկն է դառնում սոցիալական կախվածությունը։ Վերջերս փողոցով անցնելուց Orange ընկերության մի վահանակ տեսա, նա շուտ Հայաստանից դուրս է դա, Ֆրանսիայում, որի վրա գրած էր՝ դու գիտե՞ք արդյոք, որ ձեր հեռախոսը կարող է հրաշքներ գործել։ Orange-ն է անում սա, Orange բանն է, այսինքն օպերատորը։ Տակը հարց է, ոչինչպես, ասում է, անջատեք ձեր հեռախոսը եւ վայելեք կյանքը ձեր ընկերների եւ հարազատների Այդպես հետ։ էլ որ ասում են լույսը անջատում են, հետո մի կես ժամ հետո ամուսինն ասում է, բայց կինս լավ էլ հետաքրքիր մարդ է, պարզվում է։ Հա, այդպեսին չէ, ուղղակի պետք է ռադիկալ որոշել, որ օրվա մեջ օգտագործում է այսքան րոպեով կամ այսքան ժամով մաքսիմում, եւ այն ժամերին, որոնք թույլատրելի են օգտագործելու համար, հանգստի ժամ եւ այլն, բայց դրանից հետո անկարելի է։ Քնելուց օրինակի համար չպիտի մտնեմ Facebook, օրինակ պիտի քնելուց առաջ Աստվածաշունչ կարդամ, կամ լավ կլինի Աստվածաշունչ կամ մի ուրիշ գրականություն, ինչ որ օգտակար մի բան, որովհետև մարդ ինչու է կարծում, որ դա կախվածություն է, որովհետև այդ արածի մեջ թերևս չի գտնում լավ հետևանք ի վերջո։ Եթե այդ արածը լավ լիներ, արդյունքը լավ լիներ, մարդը դրանից չէր բողոքի եւ կասեր, որ օգտակարություն։ Մարդիկ կան բիզնես են անում, գիտես, այսինքն իրենց գործն են կատարում արդեն այսօր գադջետներով ու հեռախոսներով, իրենց չես կարող մեղադրել այդ հարցի մեջ, բայց եթե դա ժամանակի վատնում ուղղակի պարզապես թափառում է, այո, պետք է ռադիկալ կերպով նվազեցնել, դուրս մղել հեռախոսը եւ դրա փոխարեն ստեղծել ավելի հետաքրքիր միջավայր կամ հետաքրքրություն, որով պիտի լցնես քո կյանքը։ Շնորհակալություն Տերյան ջան, շատ խորացանք էս առաջին հարցի մեջ։ Հիմա հենց ընթացքում Դավիթ Սարգսյանը, մեր հոգևոր եղբայրը, Քրիստոս հարց է տալիս. Բարի երեկո բոլորիս, օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի եւ բարի երեկո։ Եթե հնարավոր է Տեր Հայր, խոսենք ստիգմատա երևույթի մասին քրիստոնեության մեջ։ Շնորհակալություն։ Ես շատ բան չեմ կարող խոսել, որովհետև հարցը խորությամբ չեմ ուսումնասիրել, այսինքն միայն մի քանի այդպես հոդվածներ կարող աչքովս անցկացնեն։ Նախ կարծում եմ ամեն լսող չգիտի, թե ինչ բան է ստիգմատան։ Ստիգմատները հիմնականում կաթոլիկ եկեղեցու մեջ տարածված հոգևոր երևույթներ են, երբ որ մարդու վրա առաջանում են նույն այն վերքերը, նույն այն սպիները եւ ցավերը, որոնք ունեցել է Տեր Հիսուս Քրիստոս։ Դրանք հիմնականում լինում են մարդու ձեռքերի վրա, ոտքերի վրա, այսինքն այնտեղ, որտեղ Հիսուս փաչելության ժամանակ ստացել էր վերքը, գլխի վրա փշեպսակի տեսքով եւ երբեմն նաեւ կողի վրա, որը նիզակի հարվածն էր։ Ուրեմն երևույթը կաթոլիկ եկեղեցին էլ, եթե չեմ սխալվում, բացարձակ կերպով 100%-անոց չի մեկնաբանել որպես աստվածային հրաշք, բայց այդ երևույթները երբեմն պատահում են եկեղեցու ներսում, պատահում են թե աշխարական անձերի հետ եւ երբեմն նաեւ հոգեորականների հետ, բայց անկեղծորեն ասեմ, իմ Դավիթ ջան, իմ գիտելիքներից դուրս է այս հարցին որևիցե մեկնաբանություն տալ։ Առհասարակ իմ անձնական կարծիքը պիտի փոխանցեմ մեկ հարցի վերաբերյալ, որը վերաբերում է նաև ստիգմատներին։ Ես մի տեսակ շատ սկեպտիկորեն եմ վերաբերում այն շնորներին, եթե դրանք շնոր են, այն շնորներին, որոնք ինչ որ պայմանավորված են ազգություններով, ռասայով կամ ինչ որ դավանական պատկանելությամբ, որովհետև շնոր Տեր Հիսուս Քրիստոս կամ Սուրբ Հոգին իրաշտոնները բաշխում է, ում ուզում է, ինչպես ուզում է եւ երբ ուզում է, այսինքն ինձ մոտ հարց է առաջանում, ինչու պիտի ստիգմատների երևույթ չունենանք օրինակ հայ եկեղեցու ներսում, եթե դա շնորհի հարց է եւ դա օգտակար է։ Նույնը վերաբերում է լեզվախոսության հարցին, նույնը վերաբերում է տարբեր տեսակի այլ, այսպես ասած, ծայրահեղացված շնորներին, որոնք ինչ որ նեղ խմբակների մոտ են իհայտ գալիս, բայց սա իմ կարծիքն է, սա որևիցե ձև հոգևոր պատասխան չէր։ Կներեք, որ այս հարցի մասին շատ բան չեմ կարող ասել։ Շնորհակալություն Տերյան ջան, իմ կարծիքով բավականին ասվեց այս հարցի շուրջ։ Կարինե Մկրտումյանն էս ընթացքում հարց տալիս, խնդրում եմ ասեք, կարևոր է ընջեցյալ հարազատների համար աղոթքը։ Շատ կարևոր է, ինչու՞։ Այս հարցի մեջ իդեպ մենք անհամաձայնություն ունենք մեր բողոքական քույրերի եւ եղբայրների հետ։
Շատ կարևոր է մեկ պատճառով, որովհետև մեզ համար մահը կյանքի վերջը չէ, մարմինը մեռնում է, մարմինը ննջում է արթնանալու հույսով, հարության, բայց հոգին մնում է միշտ ողջ, հոգին մնում է միշտ կենդանի, և մենք միշտ ինչպես ողջության ժամանակ շարունակում ենք, մի աղոթք ենք անում մեկս մյուսի համար, և կենդանության կներեք, մահվանից հետո ևս այդ աղոթքները չպիտի դադարեն։ Մեկ անգամ Տեր Հիսուս Քրիստոս ասեց, որ ես ասեց Աբրահամի, Իսահակի և Հակոբի Աստվածն եմ։ Աստված մեռածների Աստվածը չի, որովհետև Աստծո համար բոլորը ողջ են։ Եթե Աստծո համար բոլորը ողջ են, ուրեմն մեր իմ տատիկները, պապիկները, հարազատները, ովքեր որ ննջել են, իրենք ևս Աստծո համար ողջ են, և մեզ համար ևս իրենք ողջ են։ Եկեղեցական վարդապետությամբ իրենք համարվում են, ուրեմն եկեղեցին տրոհվում է երկու մասի, ուրեմն ողջերի եկեղեցի և ննջեցյալների եկեղեցի, կամ ուրիշ ձևով ասած մարտնչող պայքարող եկեղեցի, որ մենք ենք դեռ այս կյանքում, և նրանք, ովքեր արդեն այդ պայքարը անցել են, կոչվում է հաղթանակած եկեղեցի։ Ուրեմն կա համընդհանուր մարդկային գոյություն, հոգևոր գոյություն, ուրեմն, և այդ պարագայում պետք է որ մեր աղոթքները մարդիկ ողջ լինեն, թե ընջեցյալ լինեն, մեկս մյուսի համար չդադարեն։ Ուրիշ հարց է, թե ինչ ենք աղոթում և ինչպես ենք աղոթում ննջեցյալների համար։ Այս բավական երկար և լուրջ քննարկելիք հարց է, բայց ննջեցյալների համար կատարվող աղոթքը շատ կարևոր է, որովհետև դա մեր հոգևոր միությունն է մեր նախնիների հետ, այն նախնիների, որոնք մեռած չեն ամբողջովին, այլ հոգով ողջ են, և աղոթքը ի վերջո հոգևոր երևույթ է։ Շնորհակալություն Տեր ջան, այսինքն բողոքականների մոտ նման բան չկա, որ իրենք աղոթեն ննջեցյալ մարդկանց համար, ի տարբերություն մեզ։ Ոչ, իրենք չեն ընդունում աղոթքը մահվանից հետո, թե հիմա ես չուզեցի շատ ծավալվել, ես ասեցի, որ այլ ուրիշ հարցը ինչի համար ենք աղոթում և ինչպես ենք աղոթում, որովհետև բողոքականները ասում են, ինչ օգուտ ունի այդ աղոթքը ննջեցյալի համար։ Մենք օրինակ ունենք հոգեհանգիստ երևույթը, որը հոգու հանգստության համար է։ Երբեք ու երբեք չսխալվենք մտածելով, որ հոգեհանգիստը կամ մեր արած աղոթքը, ինչպես որ շատ բողոքականներ մեկնաբանում են մեր հոգեհանգիստը սխալ կերպով, երբեք չմտածենք, որ դա հոգիների փրկության համար է։ Մեր որևիցե աղոթք չի կարող փրկություն պատճառել նրան, ով այս կյանքը արդեն վերջացրել է, որովհետև ում կյանքը արդեն ավարտվել է, որովհետև ամեն մարդ պատասխանատու է իր հավատքի գործերի համար։ Մենք մեղքեր են գործում մեր հավատքի և գործերի, հավատքով և գործերով, ուրեմն ինչ գործեր, որ դու գործել ես այս աշխարհում, դրա համար պատասխանատու ես։ Եվ միայն Աստծո ողորմությունն է որոշում այդ մարդը կփրկվի կամ չի փրկվի։ Այսինքն միջնադարյան են կարծիքը չկա, որ այսքան դրամ եկար վճարեցիր, ինդուլգենցիա է, այսինքն աղոթ կարեցիր, անպայմանորեն այդ մարդու այսինչ մեղքը ներվեց կամ չներվեց։ Հայ եկեղեցին մերժել է, մերժում է և պիտի մերժի այս գաղափարը։ Բայց մենք աղոթում ենք, որովհետև մենք հոգևոր կապ ունենք, որովհետև մենք ակնկալիք ունենք, որ այդ մարդը պիտի փրկվի, աղոթում ենք, որ իր հոգին չտանջվի։ Սա էլ արդեն այլ հարցի է վերաբերում, որը հայ եկեղեցու վախճանաբանության հետ է կապված, որը կարելի ասել որոշակիորեն հակասում է բողոքական եկեղեցու վախճանաբանական հայացքներին։ Եթե կհետաքրքրի, դա ուրիշ հարցով արդեն կքննարկենք։ Տերա ջան, գիտեք, որ ասացի կաթոլիկները ինդուլգենցիայի պահը, այսպես բան մտքովս եկավ, թե կաթոլիկները կարծես թե մեկ ծայրահեղության մեջ են ընկել, փողերով մարդկանց փրկություն էին տալիս, բողոքականները եկան լրիվ ուրիշ ծայրահեղության մեջ, ասես մեկը ընդհանրապես չեն գաղութում, կարծես թե այդպես եղավ։ Իրական մենք էլ այդ երկուսի մեջտեղում ենք գտնվում։ Մենք էլ, հա, այդ ոսկի մեջին ենք գտնվում։ Այդպես ասենք։ Սուրեն է սպիսի մի հարց։ Գներես հայ եկեղեցու, այսպես ասած, վարդապետական արժեքը այն է, որ միշտ ծայրահեղությունների մեջ չի ընկել, այդ ոսկե միջինով է առաջ ընթացել։ Այդ ոսկե միջինը իրոք այս աշխարհում շատ կարևոր է։ Սուրենն է հարց տալիս, Տերհայր ջան, ուզում եմ մի հատ բան հարցնեմ, ստեղ Մոսկվայում կան շատ ցիգան ազգի մարդիկ, որոնք գողանալով են զբաղվում ու գալիս են բան են առաջարկում, որ ես իրենցից առնեմ։ Ես գիտեմ, որ գողացած Աբրանքա, բայց իրենք ասում են, որ իրանցն է ու սնունդը գնելու համար է։ Հարցս հետևյալն է, մեղ կլինի, եթե ես առնեմ իրանցից ինչ-որ մի իր։ Ես կարճ ասեմ, մեղք կլինի։ Իսկ ինչու մեղք կլինի, առաջին հերթին, որովհետև մենք դրանով խորախուսում ենք գողությունը։ Բայց նաև պատմեմ ձեզ երկու պատմություն, իրական պատմություն իմ կյանքից։ Ուրեմն
Ֆրանսիայում էլ երևույթը բավական կա, այսինքն անգամ հայերն են այդպես անում, ուրեմն նոր է եկել, շատ լավ չես ճանաչում ով, ինչպես եւ այն։ Ծանոթներ կային հայ, եւ ուրեմն ինձ մի օր ասացին, որ ես կոշիկ եի ուզում առնել, իրենց հարցրեցի, թե որ խանութներից արժի կոշիկ առնել։ Եւ ուրեմն ինձ ասին, որ երեի ջան, մենք այսպես լավ աղբյուրներ ունենք, այդ ոնց որ քեզ լավ բաներ կասենք, ու մի օր բերեցին մի զույգ կոշիկ, մի քանի զույգ կոշիկ, հավանեցին իմ պետք եղածը, իմ տուն բերեցին, ուղակի բերեցին, կարծեցի, որ մարդիկ այդ գործն են անում, այդ բիզնեսն են անում եւ այլն։ Եվ վճարեցի, եւ վճարեցի բավական էժան ըստ իրենց կոշիկի գնից, եւ հակա այդ կոշիկները, ինքը սա չի իմանալու, որ այդ կոշիկները գողացված էին։ Բայց հավատացեք ինձ, չեմ հիշում մի օր, որ ես այդ կոշիկի մեջ ինձ լավ զգացած լինեմ։ Այսինքն հագնում էի կոշիկը ոտքերի ցավ, անտանելի ցավ, ինքը չէր սեղմում, բայց ոտքերս ճզմվածի պես մի բան էին, ինքնազգացողության վատացում, մինչև այնքան, որ մի օր մեկին ասեցի, ասես գիտես տերեր, ասես հա ես ճանաչում եմ, ասես իրեն կոշիկը գողանում են, ես այդտեղից հասկացա, որ ես գողացած կոշիկ եմ առել, թեև չիմանալով։ Այսինքն սա ակամայից մեր հոգու համար ինչ որ ճնշում է, երբ որ մենք նպաստում ենք ուրիշին մեղք գործելու, հատկապես որ այդ եղել են ընտանիքներ, օրինակի համար, որ ես գիտեի, որ գողությամբ են իրենց տունը պահում, բայց երբ որ ունեցան աշխատանք, ամեն բան կարգավորվեց, իրենց կյանքում շատ ուրախացա, որ իմացա, որ այդ մարդիկ այլևս այդ գործը չեն անում։ Երբեմն կա, որ կարիքից ստիպված են անում, որը վստահեցնում եմ ձեզ, ցիգանների պարագային երբեք այդպես չի, իրենց համար դա կենսակերպ է։ Ցիգանները միշտ գողանում են, որտեղ իրենք միայն այդպես են կարողանում ապրել։ Բայց եթե իսկապես մենք խրախուսում ենք այդ երևույթը, սա շատ ցավալի է։ Երկրորդ պատմությունը, որ կուզեի պատմել, ուրեմն իմ կնոջ հետ է տեղի ունեցել։ Մի անգամ մեկի հետ միասին խանութ պիտի գնան, ճանապարհին մտնում են մի խանութ, առևտուր են անում եւ խնդրում են խանութի տիրոջը, որ հայեր, ասում են կարող ենք այս տոպրակը թողնել ձեզ մոտ, որ մյուս խանութ, երբ որ գնանք առևտուր անենք, չտանենք բերենք, ճանապարհից ետ կվերցնենք, իհարկե ասում են, եւ դնում են ուղղակի վաճառողի սեղանի ետնամասում, այսինքն վաճառողի ոտքերի տակ այդ պայուսակը առևտրի, եւ գնում են երկրորդ խանութ առևտուր անելու, երկրորդ խանութում առևտուր արած ժամանակ հետի անձնավորությունը մեկ հատ սառը սուրճա վերցնում, բացում, խմում նետում բանիկ վրա խանութից առանց վճարելու, աղբի մեջ կամ դա պահանջ։ Երեսկինն ասում է, որ այդ դրանից ի՞նչ է եղած, ասենք 1 եվրո է, կվճարենք, ասում է, վերցու, գիտեն, չէ, ասում է, այս խանութին ի՞նչ է պակասել, ո՞րից է բան պետք չի, ասում է։ Եվ այլն, երեսկինը վերցնում է այդ բանը, որ տանի աղբը գցենք, ասում է, դուր ես կգցեմ աղբը, վերցնում եւ չի գցում աղբը։ Նորից բան, որ վճարեն, կներեք խառնեցի, որպեսզի վճարեն, ինձ ասում է, դուր ես կվճարեմ, բայց վերցնում գցում աղբը, այդպես անցնում են։ Մի խոսքով, մի սուրճի գողություն եղավ այդ խանութից իրականության մեջ։ Իտեպես երևույթը բավական տարածված երևույթ է, դե խանութը հազարատ կա, այդ չախկատացան դրանով, գողությունը գողությունը, մեկ ձու լինի, թե մեկ ձի լինի, ինչպես ասում է ժողովուրդը։ Բայց իրենց զարմանքը պատկերացրեք, երբ որ ետ են գալիս առաջին խանութ, որ թողել էին տոպրակը, ասում են, մեր տոպրակը կտակ մեզ, խանութի վաճառողը, որ անկարելի է ինքը լինել գողացողը, որովհետև շատ մոտ անձնուս են, նայում է, տեսնում է, որ տեղում չի տոպրակը, ուր է կորել տոպրակը, միայն կարող ենք ասել գողը գողից գողացավ, այսինքն եթե չանհետացա, բայց տոպրակը վաճառողի ոտքերի տակից, սեղանիկի տակից, որ աչքի առաջ դրված տեղ չէ, գողացավ։ Այսինքն միևնույն ժամանակ, սիրելիներ, մենք պետք է չմոռանանք, որևիցե բան Աստծո կողմից անպատասխան չի մնում, եւ եթե մենք մտածում ենք, որ մենք խնայեցինք, չգիտեմ, այսքան գումարը, որովհետեւ բավական էժան գներով կարողացանք առնել, դա միտեղից դուրս է գալու մեր կյանք, որովհետեւ դա արդարության վաստակած միջոց չէ, սա հոգևոր բումերանգ է, որից խուսափելը ուղղակի անկարելի է։ Դեր այլ, բայց խոսքը այն բաների մասին է, որ մենք հստակ գիտենք, որ դա գողացած է։ Օրինակ, մարդիկ կան, որ ասում են, այդպիսի բիզնես չկա, որը անարդարության վրա չհիմնվի, այսպիսի բան։ Դա այսինքն դրանով ամեն մեկ իր մասին պիտի մտածի, թող այդ բիզնեսի ղեկավարը մտածի իր արդարության եւ անարդարության մասին։ Ես գիտեմ բիզնեսի մի ղեկավար, որ չի կարողանում խուսափել անարդարություններից, հարկային դաշտի հետ կապված խնդիրների վերումով, բայց ես գիտեմ, որ այդ մարդը տարվա մեջ շատ գաղտնի կերպով կատարում է այնպիսի բարեգործություններ, որոնք երևի թե ոլորշակիորեն սրտահովանք են, որտեղ ինքը ուղղակի ոչ թե ուզում է այդ անօրինությունները գործել, այլ սիստեմի
պատճառով ինքը չի կարողանում խուսափել, ասենք թե կաշառքներից եւ այլն եւ այսպիսի հարցերից։ Օրինակ եմ զուտ բերում, բայց հնարավորինս պետք է նման բաներից խուսափել։ Չէ, Խուսափել ես չեմ չխրախուսելու համար ուզում։ միություն է։ Մի ընկեր ունեմ, տեր, ինքն ասում է, ես Coca-Cola չեմ գնում, որովհետև գիտեմ, որ ինքը ընտեղ ես ինչ գողություն անում Coca-Cola-ի տերը, օրինակ, ասում է, դա իմ հա մեղքա, ես էլ չեմ կարա։ Կարծես թե որոշ չափով ծայրահեղություն եմ ես սրան մեջ տեսնում, տեր, դուք ինչ կասեք։ Ընկերոջը որոշելիքն է, եթե ինքը իսկապես այդպես որոշել է, ողջունեմ են, բայց չեմ ասի թող ամեն մարդ այդպես լինի։ Բայց օրինակ միևնույն ժամանակ Coca-Cola-ի գնացինք, բայց որ պիտի հասնի, որ մենք թուրքական ապրանքները պիտի բոյկոտենք, թե չէ, որովհետև մենք սնում ենք, ասենք թե մեր թշնամուն, չէ՞, այդպեսի մի Արշակ Զաքարյանն էր կարծում, հիանալի մի կարճ տեսահոլովակ ունի, թե ինչպես Սադախլուից, թե որտեղից առած, չէ՞, գներեք Սադախլու, չէ՞, բանից, տոնավաճառից առած շապիկը վերադառնում է բանի փամփուշտի տեսքով մեր զինվորին։ Հա, երբեմն նման բոյկոտները կարևոր են միայն գողության պարագային, չէ՞։ Չգիտեմ, թե դիմացի բիզնեսմենը ինչքանով կհասկանա առարկների հոգևոր կողմը, բայց մենք ամեն մեկս եկեք մեզ նայենք, թե որքանով ենք մենք խրախուսում կամ ուղղակի խուսափում մեղքին բաժնեկից լինելուց, որովհետև եթե գողից չառնես իր ապրանքը, ինքը չկարողանա իրացնել, կարելի է գողը արդեն կամաց-կամաց մտածի, որ իր առած աշխատանքից պիտի, գործից պիտի ետ կանգնի։ Շնորհակալ եմ Տերե ջան։ Գայանե Մաթեոսյանն է հարց տալիս։ Օրհնեցեք Տերե ջան։ Հստակորեն։ Ինչ կասեք աստղագիտության եւ աստղագետների մասին։ Աստղագետների է մասին եք, աստղագետների մասին։ Աստղագիտությունը որպես գիտություն, չէ՞, աստրոլոգիայի իմաստով, այսինքն տիեզերաբանությունը, այսպես ասենք, Աստրոնոմիա տիբետի կա, որը գիտություն է, աստրոլոգիան դրա ոնց որ կեղծ գիտությունն է, կարծես թե, էլի։ Ես այդ տարբերությունը անկեղծ ասած չգիտեմ, ես Չէ, դե աստրոնոմիան տեղյակ, ինչքան ես եմ տեղյակ, դա որ այդ երկինքը թե որտեղ, ստրատոսֆերան, ատմոսֆերան, բան, իսկ աստղագետ բանը դա այդ աստրոլոգիան, էլի, դա ոնց որ թե ես թե օրինակ ես աստղը ստեղա կանգնում, ուրեմն այն մարդիկ, որոնք ծնվել են այդ աստղի օրը, պետք է այսպիսի հա, բախտ կոպիտ ունենան։ ասած Այ աստղագուշակության վրա եք։ գուշակության, երևի ոչ թե աստղագիտության մասին է հարց, այլ Ես աստղագուշակության պետք դրա է համար հարցը։ այդ հարցը տեսի, որտեղ աստղագիտությունը որպես գիտություն, Սովորական բարձրագույն գիտություն է, մենք ունենք հռչակավոր աստղագետ Վիկտոր Համբարձումյանը, որը հպարտանում ենք հայազգային հերոս, յուրականում աստղադիտարա, այսինքն իր մասին ասելիք բան չկա, բայց աստղագուշակության մասին, հա, միակ ինչպես ցանկացած տեսակի աստղագ ինչպես ցանկացած գուշակություն, աստղագուշակությունը ևս անընդունելի եւ դատապարտելի է։ Պես մի սիրելի առակ ունեմ։ Պալատական աստղագուշակը աստղերին նայելով գիշերով, այսպես իր բան, ինչպես փորձեր անելով դեպի երկինք իր մտածումները, հանկարծ ընկնում է փոսի մեջ, սկսում է գոռալ, ասում է օգնեցեք, օգնեցեք, մի հովիվ տղա կողքը, որ հովիվ գառներն էր արածեցնում, լսում է, գալիս է, իր մականը տալիս է, այս մարդուն վեր է քաշում, ես ասում, դու գիտես ես ով եմ, որ դու փրկեցիր, հովիվ ասում, ով ես, ասում, ես պալատական աստղագուշակն եմ, ասում է, հա, ասում է, շատ լավ, ուրախ եմ, ասում է, դե ասում է, որպեսզի քեզ վարձահատույց լինեմ, տղա ջան, ես քո ապագան հիմա պիտի գուշակեմ աստղերի միջոցով, ասում է, տնաշեն, ասում է, փոխարեն քո ոտքերի տակը նայելու իմ ապագային ես նայում, ասում է, ավելի լավ է քո ոտքերի տակը նայես, փոստը չեն գնես, քան մի ապագան տեսնես։ Այսինքն ինքը աստղագուշակությունը որպես երևույթ, կեղծ գիտությունը, եթե դրան գիտական մակարդակ տանք, այդպես հայտնի մարդիկ էլ կան, ովքեր այդ իրենց համար փեշակ են դարձրել, չգիտեմ, կույսը եսիմ ինչ է, առյուծը եսիմ ոնց է, եւ այլն, եւ այսպես բաներ են ասում։ Խնդիրը որտեղ է, սիրելիներ, մերժելի է երևույթ, այս խնդիրը որտեղ է գուշակությունների հետ կապված։ Մենք քրիստոնյա ենք եւ մենք քրիստոնյաները չենք հավատում ճակատագրի գոյությանը, մեր փոխարեն որևէ մեկը, մեղա Աստծո, անգամ Աստված չի որոշում, թե մենք ինչպես պիտի ապրենք մեր կյանքը, որովհետեւ Աստված մեզ տվել է թանկագին մի գանձ, ազատ
կամք, սա աստվածային պատկերի ամենաբաղադրիչ մասն է, որ աստված ստեղծում է մարդուն իր պատկերով, տալիս է ազատ կամք, մարդ ունի ընտրության հնարավորություն։ Եթե մարդը չունենար այս թանկ նվերը, ընտրության հնարավորությունը, Ադամը չունենար, ինքը չէր գնա, խնձորը չէր ուտի, բայց Աստված իրեն ասեց, որ Ադամ, ես քեզ տալիս եմ ընտրության հնարավորություն։ Դրախտի մեջ կան հազարավոր ծառեր, բայց կա մեկը, որից լավ կլինի, որ չուտես։ Սա մարդուն տրված ազատ կանքն է։ Այդ ազատ կանքը տված է մեզանից յուրաքանչյուրին։ Եվ երբ որ մենք ունենք մեր ազատ կանքը, ոչ աստղը, ոչ լուսինը, ոչ արևը, ոչ գուշակը, ոչ մանուշակը չի կարող մեր փոխարեն տեսնել, որոշել մեր ապագան ինչ պիտի լինի, ես ում հետ պիտի ամուսնանամ, ես ինչ մեքենա պիտի քշեմ, որ ամսից սկսած իմ գործերը ձախ պիտի գնան, որ ամսից սկսած ինձ պիտի գործնական հաջողություններ լինեն, որ օրն է բարեր վեր ինձ համար, որ օրը չարաբեր։ Այս ամեն ինչը իմ կյանքից, իմ ընտրությունից և իմ միջավայրից, իմ ապրած կյանքից կախված հարցեր են, երևույթներ են։ Եվ մենք որպես քրիստոնյաներ երբեք չպիտի խամրեցնենք, ուրանանք այդ թանկ նվերը Աստծո տրված, որ մեզ տրվել է, ու չգիտեմ, մեր կյանքը կապենք բախտագուշակության, աստղագուշակության կամ գուշակության այլ երևույթի հետ։ Վերջերս մի աղջիկ էր եկել այդպես հոգևոր խորհրդի ինձ մոտ, խեղճը սարսափելի վիճակում էր, ոնց որ սկիզբը ասեց իր կախվածություն հեռախոսից, ինքը կախվածություն ուներ ինչ որ մի անձից, աստղագետ, էքստրասենս եւ այլն, առանց որի չէր կարողանում մի քայլ անել։ Ասում է, ես առավոտյան զանգում եմ, ասում է, այսօր ես ինչ խմեմ, սուրճ թեթեի, ես ինչ գույնի շոր հագնեմ, որ օրը ինձ համար լավ լինի։ Ամբողջ այդ աղջիկա կյանքը ղեկավարել է անձը, որին ինքը վստահել է աստղագուշակը։ Այսինքն աղջիկը ուրացել էր իր անկախ ազատ կամքը, ամեն բան տվել էր գուշակին, բայց հասկանաք սատանային, նա էլ ղեկավարում էր։ Ինձ ասեք, այստեղ ազատությունը որտեղ է, և այստեղ կյանքի լավ ընթացքը կամ ապագան տեսնելու կարևորությունը որտեղ է։ Երբ որ մենք նման հարցերի, աստղագուշակ, գուշակ, էքստրասենս, սուրճի բաժակարդ գցող, չգիտեմ, նման հարցերի ենք դիմում, մենք ակամայից կամ կամավորաբար մեր ազատ կամքը զոհաբերում ենք սատանային, որպեսզի մարդիկ կարողանան մեզ ղեկավարել, մեզ կառավարել։ Այդպես որ ասացեք Տերո ջան, կարծես թե մարդիկ շատ մեծ այսպես աստու նկատմամբ վստահության պակաս ունեն, դրա համար էլ փորձում են այդ դա լրացնել գնալով աստծո գուշակների մոտ տարբեր։ Աստծո մասին վստահությունը որտեղից պիտի ունենան, Աստծո մասին գիտելիքից։ Եթե ժողովուրդը Աստծո մասին կամ եկեղեցու մասին, հոգևոր կյանքի մասին գիտելիքը կազմում է մենակ մոմավառությամբ, եւ կարծում եմ, որ այդ մոմավառությամբ ինքը փրկվում է կամ իր աղոթքները կատարվում են եւ երազանքները, մարդիկ միշտ վազում են, Ավետիք ջան, դեպի հեշտը։ Մարդ ունի պիցայական հոգեբանություն, գիտես, պիցայական հոգեբանություն այն է, որ դու արագ-արագ պամիդորը, չգիտեմ, երշիկը, պանիրը լցրեցիր մեկ հատ խմորի վրա, դրեցիր 10 րոպեն, ծնկ պատրաստ է։ Հա, մարդը միշտ ձգտում է դեպի դյուրինը, հեշտը, որ իրան ասեն, սա պիտի անես, սա պիտի անես, սա պիտի անես, ամեն բան լավ Փորձում է չկա, հոգևոր բայց կյանքի իրական մեջ են քրիստոնյա դա։ կյանքը այդպես չի, պայքարի կյանք է ես, նախ պետք է հասկանալ, պետք է գիտակցել և պետք է ապրել քրիստոնեական կյանք։ Երբ որ այդ ամեն ինչի մեջ ապրում ես, քո կյանքում մտնում է մի շնոր, մի լուսավորություն, որի միջոցով քո կյանքի ճանապարհները սկսում են լուսավորվել։ Դու ամեն հարցի մեջ գտնում ես Աստծո խոսքը, գտնում ես Աստծո կամքը, գտնում ես Աստծո падգամը, և այդ դա քեզ համար դառնում է իսկապես լույս քո ոտքերի համար, ինչպես Սաղմոսն է ասում Աստծո խոսքը։ Շնորհակալության հարցի պատասխանի համար, Տերո ջան, մեկ ուրիշ հարց, ուրեմն Նաիրա Ավետիքյանն է հարց տալիս. Բարի երեկո, շնորհակալություն նման հնարավորության համար Քեզ հարց. էլ շնորհակալություն, իդեպ։ Աստծուն փառք, Փառք։ ինչպես պայքարել վախերի դեմ շնորհակալություն։ Ահա, շատ լավ հարց է, շնորհակալություն, Այրա։ Նաիրա Այրա, Ավետիքյանը. հա, ես բանով չեմ կարողանում հետևել online կոմենտներին։ Նախորդ, ինչ որ դու ասեցիր, Աստծո Շարունակությունն է վստահությունն կարծես է, թե։ դրա շարունակությունն է այստեղ Այո։ գալիս։ Զորավար Վարդան Մամիկոնյանը, Սուրբ Վարդան Մամիկոնյանը, երբ որ դուրս էր բերում իր զորքերին, որ թվով 3 անգամ ավելի քիչ էին պարսիկներից պատերազմի, դե բնականաբար տրամաբանորեն, որքան էլ քայլ զինվոր լինես, դու հասկանում ես, որ մեկը 3-ի դեմ պիտի կռվի այս պատերազմում, ընդ որում իրենք ունեն ծանր հրետանի, փղերը նկատի ունեմ, եւ այլն, եւ այլն, եւ ինքը շատ հզոր
Չգիտեմ, Դիեղիշենը իր խոսքերը այդպես ծաղկեցրել, թե ինքը իրապես այդ հոգևոր ներուժ ունեցող անձնավորությունները շատ հզոր քարոս եւ մարտաճառ է, ուրեմն պատերազմական ճառ է մանանունք ասում, եւ դրա մեջ ասում է եկեք մեր քաջությանը վախ եւ երկյուղ չխառնենք, վախի նշույլ իսկ չխառնենք, որովհետեւ այս խոսքը լավ խոսք է, ասում է վախը թերի հավատքի նշան է, թերահավատության նշան։ Ուրեմն մեր վախերը մեր կյանքում գալիս են նրանից, որ մենք մեր հավատքի մեջ շատ զորավոր չենք եւ թերի հավատք ունենք, այսինքն կատարյալ վստահություն չունենք Աստծո հանդեպ։ Երբ որ մենք կատարյալ վստահություն կարողանանք դաստիարակել մեր մեջ, իսկ դա երկարատև ու համառ աշխատանք է, ինչպես քիչ առաջ ասեցի, հավատքի կյանքը, վստահությունը Աստծո հանդեպ մեզ այն հոգեկան մտածումը, այն մտածումը ընդհանրապես կներշնչի, որ ամեն բան ես կյանքում Աստծո ձեռքերի մեջ եւ Աստված ինձ մենակ պիտի չթողնի իմ նեղության մեջ, իմ դժվարության մեջ եւ չպիտի վախենամ։ Չգիտեմ, վախերը անշուշտ տարբեր են լինում, բայց ամեն դեպքում միակ լուծումը վախի հաղթահարման, հոգեվոր լուծումը վստահություն ձեռք բերելն է Աստծո հանդեպ, վստահել Աստծուն, հավատալ Աստծուն այնպես, որ Աստված է քո կյանքի տերը, քո քեզ տնօրինողը, եւ ինքը պիտի չթողնի, որ քո ոտքը քարին դիպչի կամ դժվարության հանդիպես, կամ ընկնես այնպիսի փորձության կամ կենցաղային կամ առօրեական դժվարության մեջ, որը դու չպիտի կարողանաս հաղթահարել։ Երբ որ դու արդեն վստահում ես Աստծուն, քո կյանքը հանձնում ես Հիսուս Քրիստոսին եւ այդ վստահությամբ ես ապրում կյանքը, բնականաբար Աստված նաեւ քեզ ուղեկից եւ ուրեմն աջակից է քո բոլոր ճանապարհների վրա։ Եվ այդ ձևով արդեն վախերը քո կյանքում սկսում են կամաց-կամաց նահանջել։ Դերը իսկ միգուցե աղոթքներ կան, որ խորհուրդ կտա կարդալ հավատացյալը։ Աղոթքներ, որպեսզի վախից կարողանան ձերբազատվել, այս վարկյանին հստակ ինչ-որ աղոթք միտքս չի գալիս, Դեմ բայց սաղմոսներ, սաղմոսած գիրքը, այդ էի ուզում ասել, լավագույն լուծումը սաղմոսներն ու սաղմոսած գիրքը կարդալն է։ Ինչի եմ սա ասում, Նարեկացին էլ կարող է շատ օգտակար լինել։ Ինքը Դավիթ թագավորը, որ սաղմոսները գրել է, սաղմոսների մեծամասնությունը գրել է վախի մթնոլորտում, երբ որ մի ժամանակ փախուստի մեջ էր գտնվում, չգիտեմ, Սաղուխ թագավորից, մի ուրիշ ժամանակ փախուստի մեջ էր գտնվում իր որդիներից, որոնք ուզում էին իրեն կահնկեցնել, մի ուրիշ ժամանակ թշնամիների դեմ էր պայքարում, եւ մենք այնտեղ տեսնում ենք, որ ինքը անընդհատ Աստծուն խնդրում է իրեն օգնական լինել, իրեն պահապան լինել, իր վստահությունն է ցույց տալիս Աստծուն, որպեսզի ջախջախեն թշնամիներին։ Մենք այդ թշնամին եկեք մեր վախը անվանենք մեր թշնամին, որը մեզ թուլացնում եւ փորձում է ցանկի բերել։ Ուրեմն այդ թշնամիների տակ, եթե մենք աղոթենք սաղմոսներով եւ տեսնենք, ուրեմն Դավիթի շուրթերով, տեսնենք մեր վախերը եւ Դավիթի շուրթերով աղոթենք, այո, կարող է շատ-շատ օգտակար լինել սաղմոսը, լինի սաղմոսած գիրքը և սաղմոսները։ Բայց եթե հատուկ հստակ կուզեք աղոթներ և սաղմոսներ, պիտի մեկ հատ լավ փնտրեմ, մտածեմ, թե որոնք կարող են առաջարկել։ Ինձ հիշեցրեք կոմենտների մեջ կամ առանձին նամակով, ես անպայման կփորձեմ այս հարցում ձեզ օգտակար լինել։ Դեր այս սաղմոսների մեջ հաճախ որ կարդում եմ, տեսնում եմ այնտեղ նույնիսկ որ կարծես թե սաղմոսնի մեջ հենց ինքը Աստծո կողմից պատասխանն է տես, օրինակ ասում եմ, լսեց Աստված իմ աղոթքի ձայնը, կարծես թե իրոք ինքը հենց այդ աղոթքը հասրով իր վախը կորչում է իր մեջ, որ կարծես միան նշանակ։ Հետո գիտես ինչ, ինքը Դավիթը սաղմոսները որ գրել է, չմտածած երբևից այսպես մերպես նստել է մի օր գրասեղանի առաջ, գրիչ թանակ վերցրել, ասել է այսօրվա գրողների պես ինչ մի ազատ բան գրեմ, հա, որ մարդիկ գրածը կարդան, չլինի շատ պահպանողական։ Մարդը կյանքը ապրել է, մի երևույթ է եղել, ինքը իր աղոթքի պատասխանը ստացել է, իր կյանքում օրնություններն ու շնորհերը զգացել, միանգամից վերցրել է իր քնարը, սկսել նվագել եւ երգել այդ մասը։ Սաղմոսները երգեր էին, ինքը երգում էր Դավիթը, աղոթելով երգում էր։ Եվ սկսել է երկել այդ մասին, ինչ որ մեկն էլ հավանաբար գրի արել կամ հետո ինքն է դրանք գրի արել կամ շարունակեն։ Դրանք սաղմոսները ուղղակի պահի ազդեցության տակ մարդու սրտից ու հոգուց բխած աղոթքներ են եղել, որոնք ունեն այսօր ուրեմն ահռելի կարևոր մեծ նշանակություն քրիստոնեական աղոթական կյանքի մեջ։ Ես վախերի հետ կապված, եթե թույլ կտաք մի փոքրիկ բան էլ ավելացնեմ, ավելացնական կարող լինել, դա Հիսուսի ծովի ջրերի վրայով քայլելու պատմությունն է։ Երբ որ Հիսուս քայլում էր ծովի ջրերի վրայով, իրեն առաքյալները տեսան, ասում են շատ վախեցան, որովհետև կարծեցին, որ ուրվական է։
Եվ ուրեմն Հիսուս, երբ որ հասկացան, որ Հիսուս է, Պետրոսը ասեց, Տեր, եթե դու ես, հրամայի, որ ես էլ գամ։ Եվ Հիսուս ասեց, արի։ Եվ ուրեմն Պետրոսը սկսեց մի քանի քայլ արեց ջրերի վրա, եւ այսինքն Հիսուս միակ մարդը չի եղել, ով ջրերի վրա եւ քայլել է, Պետրոսը եւս քայլեց։ Բայց ասում է, ալիքները հենց որ բարձրացան, սկսեցին հարվածել, վախեցավ եւ միանգամից սուզվեց։ Եվ Հիսուս ինչ է ասում դրանից հետո, ասում է, որ ինչու վախեցար, միթե տակավին թերահավատես, ասում է։ Եվ ուրեմն սրանով, այս պատմությամբ Հիսուս ցույց է տալիս մեզ, որ մենք կարող ենք այդ կյանքի ջրերի վրայով առանց վախի քայլել, քանի դեռ մենք վստ아ում ենք Աստծուն եւ մեր հավատքը թերի չէ։ Երբ որ կասկած անվստահությունը մտավ մեր հավատքի կյանքի մեջ, վախերը միանգամից մեզ սկսում են շղթայել, սկսում են մեզ կաշկանդել։ Եվ իրենք, ի դեպ, վախերը շատ զորավոր հոգեբանական նաեւ բարդություններ են մարդու կյանքում, որոնց եթե շատ տեղ տրվի, կարող են լուրջ հիվանդությունների էլ վերածվել։ Դրա համար, ինչպես Ավետիքը խորհուրդ տվեց, ես էլ հաստատեցի, աղոթեցեք սաղմոսներով եւ մեծացրեք ձեր վստահությունը Աստծո հանդեպ, այդ ժամանակ արդեն վախերը կսկսեն կամաց-կամաց նահանջել, որովհետեւ պիտի ասեք, Տերն իմ հովիվն է եւ ինձ ոչ մի բան չպիտի պակասի այս կյանքում։ Շնորհակալ եմ Տերե ջան, Արտյոմ Նիկոյանն է ողջունում ձեզ եւ ձեր օրհնությունը խնդրում։ Աստված օրհնի բոլորին, Արտյոմի եւս։ Եթե հնարավոր է, թող Տեր Հայրը պատասխանի, ինչ տարբերություն հայրաքելական եկեղեցու հետևորդի եւ աղանդավորի ընտրած ուղու մեջ, եթե երկուսն էլ վերջում նույն գերեզմանում են հանգչում։ Նախ, երբ որ ասում ենք աղանդավոր, մի քիչ պետք է հստակեցնենք, թե ում մասին է խոսքը, բայց լայն առումով աղանդավոր է համարվում ամեն մարդ, ով որ հստակ ինչ-որ կրոնական եւ աստվածաշնչյան սկզբունքներից շեղվել եւ հեռացել է։ Տարբերությունը հենց այն է, որ ինքը հեռացել է ճշմարտությունից, հեռացել է լույսից, ինչքան լույսից հեռանանք, այդքան խավարին կմոտենանք, թեկուզ եւ գերեզմանի մեջ ննջենք, բայց միևնույն է, մի օր պիտի կանգնենք դատաստանի եւ դատաստանի ժամանակ պատասխան պիտի տանք ճշմարտությունը խեղաթյուրելու կամ ճշմարտությունից հեռանալու համար։ Ես հիմա ամենևին չեմ երկբևեռում, ով է ճիշտ, ով սխալ, ես խոսում եմ ընդհանուր առմամբ։ Ընդհանուր առմամբ բոլորս էլ մի օր պիտի մեռնենք, բայց բոլորս էլ անխտիր մի օր պետք է դատաստանի կանչենք պատասխանատվության համար, եւ այդ պատասխանատվության ժամանակ է, որ կարեւոր է լինելու մենք լույսին հավատարիմ եղանք, թե լույսից հեռացանք եւ դեպի խավարը մոտեցանք։ Սա է կարեւոր։ Շնորհակալություն Տերե ջան, հարցը տալիս Դավիթ Սարգսյանը։ Տերե ջան, մի հարց եմ տամ։ Ինչու՞ մեր եկեղեցին տարվա մեջ նախքան Սուրբ ծնունդը 50 օրյա պահ ինչու՞ չէ մեր եկեղեցին հատարվա մեջ նախքան Սուրբ ծնունդը 50 օրյա պահ պահում Սուրբ Զատկի պահքի պես։ Շատ աղոտ լսել եմ, որ նախկինում պահում էին, եւ մեզ համար լավ կլինի արդյոք, որ տարվա մեջ 2 մեծ պահ պահ։ Շնորհակալ եմ։ Այդ պահքը կա, այդ պահքը գոյություն ունի ծիսականորեն, մեր ծիսամատյանների մեջ նշված է, եւ սկսվում է այս տարի, եթե չսխալվեմ, նոյեմբեր 17-ի իր բարեկենդանն է, ուրեմն նոյեմբեր 17-ից է սկսվում եւ ընթանում է մինչեւ հունվարի 5-ի գիշերը, երբ որ ճրակալույցից հետո արդեն հնարավորություն ունենք առաջին անգամ պահքը պահքից դուրս տալու։ Ինչու չի պահպանվել այդ պահքը, իդեպ ասեմ ձեզ, օրինակ կաթոլիկ եկեղեցում ճիշտ է պահք չեն պահում, բայց բավական լուրջ տոնակատարություններ կան կապված այդ նախորդող 50 օրերի հետ կապված, ուրեմն հիսնակ է կոչվում այդ շրջանը մեր եկեղեցում։ Իսկ ինչու չի պահպանվում, հավանաբար կիրառական մի քանի տեսանկյուններից, նախ որովհետև Զատկին նախորդող պահքը ավելի մեծ մասսայականություն է վայելել եւ վայելում մինչեւ այսօր, մարդիկ ավելի շատ դա են ճանաչում եւ դրան են կապված Զատիկը դիմավորելու համար։ Եվ երկրորդ, գուշակում եմ, սա կարող է եւ սխալ պատասխան լինել, կարելի է, որ պատճառներից մեկը այն է, որ Սուրբ Ծննդյան եւ ավելի ճիշտ ասեմ, ամանորյա տոներն են ընկնում արանքը, որոնք միշտ խանգարող են հանդիսանում այս պահքը պահելու համար։ Բայց ծիսականորեն պահքը գոյություն ունի, ցանկացած մեկը, որ ուզում է պահք պահել հիսնակի շրջանում, ազատ է եւ կարող է այդ պահքը պահել։ Երրորդ պատճառը, որ
Նորից վստահ չեմ, որ 100% ճշմարտություն է ցույց տալիս, բայց ցիսական է։ Մեր եկեղեցին այս պահքի ընթացքում, հիսնակի պահքի ընթացքում շարունակում է տոնել սրբերի տոներ, այսինքն ժամանակի ընթացքում տոներ են ավելացվել այս մինչև Սուրբ Ծնունդ ընկած 50 օրերի ընթացքում, որը գուցե եւ ժողովրդական կամ եկեղեցական մտածելակերպի մեջ արդեն առիթ է դարձել, որ չմտածեն, որ սա պահք է, որտեղ պահքի օրերին տոներ չեն լինում։ Ամենայն դեպս գոնե խրախուսել է շաբաթապահքը պահել Սուրբ Ծնունդից առաջ 1 շաբաթ, թեև այն ընկնում է հենց ճիշտ Սուրբ Ծննդյան, կներեք, ամանորյա ճոխ սեղանների շրջանի մեջ, բայց թերևս դա ավելի, այսպես ասած, նպատակադրված եւ լուրջ պահք կլինի, քան 40-օրյա պահեցողությունը զատիկից առաջ, որովհետեւ այս դեպքում իսկապես ամենտեղ ճոխ լեցուն սեղաններ են եւ ուրեմն շատ դժվար է սեղաններից խուսափել կամ ինչ-որ մի ձև պահքը չխախտել։ Ամենայն դեպս փորձեցի որոշ պատճառներ ասել, ինչու չի պահվում։ Ես գիտեմ մարդիկ, ովքեր այդ 50-օրյա պահքը պահում են եւ խորհուրդ եմ տալիս բոլորս, եթե չէ գոնե Սուրբ Ծննդից առաջ կաց 1 շաբաթի 7-օրյա պահքը, շաբաթապահքը պահել արժի։ Շնորհակալ եմ Տերեր ջան ձեր այդ հարցի պատասխանի համար։ Արամազ Մելքոնյանը, անդրադառնալով այն հարցի պատասխանին, որ դուք տվեցիք, հիշում եք, որ ասում էիք, եթե այդ բիզնեսմենը ոնց որ կարծես թե բարեգործություն է թաքնանում, ինքը դրա վերաբերյալ հարց է տալիս, բայց այդ մարդը, որ բարեգործություն արեց, ուրեմն դադարեց գող լինելուց։ Հարցը ճիշտ է տվեց, գող լինելուց չդադարեց, բայց հիմա կոնկրետ իմ ասած մարդու պարագային, մարդը գող չէ, բարիս գող իմաստով, որովհետև դու մի այդ ժամանակ ասացիր, որ կան բիզնեսի մեջ, այսպես ասած, երբեմն չես կարող խուսափել զանցառություններից։ Մարդը, ասենք թե մեկն է, ով կառավարական կամ, չգիտեմ, տնտեսվարական, տնտեսագիտական, ես այդ հարցերում աշխեմ, մարքեթինգային ինչ որ հարցերի բերումով ստիպված է ինչ որ միտեղ, ինչ որ մի բանից կտրել, մյուս տեղ ավելացնել կամ գնալ ես ինչ մարդու դուրը թակել, ես ինչ բանի համար դրամ տալ, մյուսին, այսինքն սիստեմը ընդհանուր գտնվում է այդ վատ վիճակի մեջ, եւ այդ մարդը, ես ձեզ ասում եմ, ինքը ինձ անձամբ խոստովանել է, որ եթե ես հնարավորություն ունենամ եւ երբևիցե մաքուր ճանապարհով ես հարցերը լուծելու, այսպես չլինելու, ես պատրաստ եմ, սիրով պատրաստ եմ, եթե անգամ դա ինձ մեծ-մեծ եկամուտներ չբերի, բայց սիստեմը ուղղակի վարակված է, կամ սիստեմը այնպես է ստեղծված, որ մարդը ստիպված է իրենից վեր կանգնած մարդկանց, չգիտեմ, կաշառել կամ դրամներ տալ կամ սխալ ընթաց դնել։ Ես դա ընդամենը օրինակ բերեցի, որովհետև Արամաշ ջան, ցանկացած մեղքի արմատը հանելու համար, արմատախիլ հանելու համար դու այդ գործածը մեղքի հակառակը պիտի կարողանաս գործել։ Հա, եթե գողություն ես արել, ուրեմն պիտի դրա փոխարեն նաև որոշակիորեն հատուցես, իհարկե դադարեցնելով այդ մեղքը գործելը։ Այսին վերած օրինակի պարագային գուցե դա շատ ակտիվ չի աշխատում, որտեղ մարդը ուղղակի չի կարողանում խուսափել այդ վիճակից գործի բերումով, բայց փորձում է գոնե կոմպենսացնել իր արած վատ արարքը, որտեղ գիտակցում է վատ արարքը, իր արածի վատը, միևնույն ժամանակ բարեգործություններ անելով նրանց, ովքեր որ կարիքի մեջ են գտնվում։ Կա մյուս հակառակ ծայրահեղությունը, որ մարդը ուղղակի միայն ընկել է ագահության մոլուցքի մեջ, հա, այդ հոսանքին տրված գնում է, այժմ թալանում, որպեսզի հարստանա, այս պարագան ավելի վատն է, այս պարագան ավելի ու անկարելի է, ես ասում եմ, որ բումերանգը մի օր ետ չվերադառնա։ Շնորհակալություն Տերյան ջան այս հարցի պատասխանի համար։ Ճիշտ նա ես այստեղ հարցերը չեմ տեսնում, մեկ ուրիշ տեղից եմ փորձում տեսնել, չգիտեմ ինչու այստեղ դա դեր։ Իմ մոտ է ցույց չի տալիս ճիշտ որ ասեմ։ Ու ես տեսնեմ Քնարիկ Հարությունյանն է հարց տալիս Տերյան ջան։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։ Կխնդրեի պատասխանեք, ողորմածությունը որպես առաքելություն, ինչպես դրան վարվել, որ ողորմածությունը ծառայի նպատակին, ոչ թե ծուլության մղի։ Ես Ես կարծես թե հարցը ում որ ողորմություն անում, այդ մարդը ծուլանում է, դե լավ, այն ողորմություն են անում, ես դադար եմ աշխատելուց, միգուցե կարծես Հա, թե եթե այդպես, դրա մասին է հարցը, դրա եթե դրա մասին ես է այդպես ասացի, հարցը, միգուցե ես հա, սխալ ասացա։ չէ, եթե չսարեմ չինական մեկ լավ ասացված կա, ասում եմ մարդուն ձուկ մի դուր, այլ ձկանկարդ դուր, որպեսզի գնայ ձկնորսություն անի, մենք այդպես պիտի մտածենք։ Այո, մարդկանց ծուլության սովորացնել պետք չի, մարդուն պետք է սովորեցնել, որ ինքը
տկար չի, ինքը անկար չի, ինքը պետք է իր սեփական ուժերով կարողանա իր դրամը վաստակել, բայց պետք է մարդուն օգնել։ Եվ դա ողորմածության շատ լավ դրսևորում է հենց այդ մարդու հանդեպ։ Աստված շատ լավ կգնահատի այդ քայլը, քան որ շատ շատերը սուղակի անցնում են կողքով, ասում են՝ դե լավ, ուզած ինչ է, այսքան դրամ է, լավ, տանք վերջանա, գնա, հոգիներս էլ ազատենք, ինքն էլ գնա, այդ մարդն էլ գնում եմ, եւ նույն ժամանակ փողը նպատակային չի ծառայեցնում, եւ ուրեմն վիճակը դառնում է ավելի վատ։ Այո, եթե հնարավորություն կա մարդուն չսովորեցնել ծուլության, բայց օգնել միևնույն ժամանակ, սա գերազանց տարբերակ է։ Այսինքն՝ տալ մարդուն ձկնորսական փայտիկ, որպեսզի ձուկ բռնի, փոխարեն տալու նրան ձուկ։ Շնորհակալություն Տերո ջան։ Եթե մարդ վախեցել է նրանից, որ իր աչքի առաջ մահացել է տան անդամներից մեկը, ապա ինչպես հաղթարել նրա նման վախը, հարցնում է Գոհար Ադիբեկյանը։ Գոհար ջան, անպայման գնացեք ձեր մոտակա եկեղեցին, հայրաքելական եկեղեցին, մոտեցեք հոգևորականին, ասեք, որ վախեր եք ունեցել, պատմեք վախի պատմությունը, վախի պատճառները, և խնդրեք քահանային, որ ձեզ համար մեկ հատ աղոթք կանի, ուրեմն քահանան աղոթքը կանի, ձեզ կօրհնի, և ուրեմն վստահեցնում եմ ձեզ, եթե դուք հավատքով եք ներկա այդ աղոթքին, ձեր վախերը կսկսեն նահանջել, եթե ոչ իսպառ վերանալ։ Շնորհակալություն Ծանր Տերեր։ դեպքում փակագծերի մեջ Ավետիք ջան, եթե թույլ տաս, երբեք ու երբեք չգնաք մոմ թափողների եւ վախ չափողների մոտ, որտեղ դուք դրանով ձեզ գցում եք ավելի վատ վիճակի մեջ։ Հավատքով գնացեք եկեղեցի, մոտեցեք քահանային, խնդրեք քահանային, ասեք, որ վախ եք ունեցել, խնդրեք, որ ձեզ համար աղոթք կանի։ Չօգնեց, երկրորդ անգամ գնացեք, երրորդ անգամ գնացեք, բայց միայն եկեղեցի եւ միայն հոգեորականի մոտ խնդրելու նրա աղոթքը։ Դրանից դուք ո՞նց եք վերաբերում, որ գնում են հոգեբանների մոտ։ Ինչ Եթե դեպքերում։ խնդիրը եթե մարդ ունի հոգեբանական խնդիրներ, անշուշտ պետք է գնա, ամեն հիվանդություն ունի իր մասնագետը, բայց դա չի բացառում զուգահեռաբար նաև հոգևոր բժշկության և ապաքիման կարևորությունը։ Օրինակ, հոգեբանական խնդիրներ ունի մարդը, չգիտեմ, նույն վախերը, եթե դրանք քրոնիկ բնույթ են կրում մարդու մոտ, և դա արդեն սոմատիկ է դառնում, այսինքն մարդու ֆիզիկական կյանքի վրա է ազդում, այո, արժե գնալ դիմել հոգեբանին և հոգեբանի օգնությամբ, բայց ոչ շարլատանների, ես խոսում նորմալ հոգեբանների մասին, ովքեր հոգեբանական աշխատանքներ են տանում մարդուն ծանր վիճակից դուրս բերելու։ Բայց միևնույն ժամանակ շատ-շատ օգտակար է և շատ խրախուսելի է, որ օգտվել նաև հոգևոր ծառայությունից, գնալ եկեղեցի, մասնակցել պատարագին, ստանալ հաղորդություն, այս ամենը գիտակցաբար, ոչ թե հայդե վախեցել ենք, մի հատ գնանք հաղորդություն ստանանք, այդպես մենք մեզ ենք վնասում ուղղակի։ Իսկապես խոր գիտակցումով, հավատքով գնալ, խնդրել հոգևորականին, որ աղոթի, որպես եթե արդեն կիրակնորիա է, պատարագի մասնակցի, և նաև անձնական աշխատանք տարվի հավատքը զորացնելու, ոնց որ քիչ առաջ ասեցի, մեր վախերը կամ կյանքի խնդիրները մեր հոգեկան կյանքի, մեր հոգևոր կյանքի տկարությունից են նաև որոշակի օրեն գալիս։ Ուրեմն պետք է մենք մեր հոգևոր կյանքը կարողանանք աճեցնել, զորացնել, մի քանի աստիճաններ ավել բարձրացնել, որպեսզի մեր կյանքում ներքին պայքարները, կռիվները և կրքերը կարողանանք նահանջեցնել։ Շնորհակալություն Տերհայր։ Աշոտ Աղաբաբյանը հարցնում, օրհնեցեք Տերհայր, ո՞նց վերաբերվել սրբապատկերներին։ Աստված օրհնի Աշոտ ջան։ Հարցը մի քիչ նուրբ հարց է, ես անձամբ մի փոքր ծայրահեղականացված մոտեցում ունեմ այս հարցին, որովհետև մեր եկեղեցին միշտ գերադասել է պատկերների հարցում լինել նրբանկատ, չտրվել օրթոդոքսիայի կամ ուղղափառության, այդ օրթոդոքսիա բառը իզուր չկիրառեցի, օրթոդոքսիայի տիպականության, այդպես պատկերապաշտությանը եւ այլն։ Կոպիտ ասեմ, մեզ համար պատկերը, որ եւ պատկերի մեջ պատկերվածը նույնը չէ, նույնական չէ հայ եկեղեցու հետեւորդի համար, հա։ Այդ պատկերը վերարտադրում է միայն, ասենք, խաչելության դրվագը։ Այդ պատկերը վերարտադրում է, ասենք, թե Սուրբ Սարգսի կյանքից ինչ-որ դրվագ կամ Սուրբ Ռիփսիմեից եւ այլն եւ այլն։ Գիտեք, իրականության մեջ մի փոքր եթե ժամանակ ունենք, էքսկուրս եթե անենք,
Պատկերը և երգեցողությունը եկեղեցում ժամանակին եղել են ծիսակատարության անիմացիաները։ Այսինքն այն ժամանակ այսօրվա պես չեն եղել ոչ ֆիլմեր, ոչ ֆոտոնկարներ, ոչ չգիտեմ տարբեր տեսակ գադջետներ ու այլ բաներ, որպեսզի մարդ ունենա պատկերացում կազմի ինչ որ սրբի կամ Հիսուս Քրիստոսի կյանքի մասին։ Առավել եւս եղել են մեծամասամբ մարդիկ ոչ շատ գրագետ, ոչ շատ կրթված, պատկերացումները բավական պարզ, հետևաբար եկեղեցին թույլատրել է ունենալ ներսում անիմացիաներ, այդպես անվանեմ, կներեք այդ բառը, եթե ինչ որ մի ձև սխալ է հնչում, պատկերներ, որոնք ցույց են տալիս, մարդը եկել է եկեղեցի, լսել է, որ ավետարանից կարդում են, ինձ որում ավետարաններ երկելով է կարդացվել, որպեսզի դա ավելի գրավիչ լինի, ավելի գեղեցիկ լինի, հատուկ շուք է տրվել, մի խոսքով երկվել է, ավետարանը կարդացվել է, ասենք թե պատմվել է, որ թե ինչպես Հիսուս Ղազարոսին հարություն տվեց գերեզմանից, հանկարծ աչք ընկել է, որ սյան վրա կախված է մի նկար, որտեղ ննջեցյալ մեկը, մեկին Հիսուս գերեզմանից դուրս է բերում, որ մարդու մտապատկերի մեջ միանգամից ստեղծվել է ամբողջական այդ պատկերի անիմացիան, որովհետև մենք մարդիկս ոչ միայն ականջով audio-ալ ենք, այսինքն լսողականությամբ ենք ընկալում, այլ նաև երբեմն պետքություն ունենք տեսողական ընկալելու կյանքը կամ մեզ լսածը, մեզ տեսածը, չեմ խոսում դեռ շոշափելու մասին։ Սա ուղղակի կիրառական նշանակությունը պատկերների, բայց այն էլ ասեմ, որ եկեղեցիներում կախվող բոլոր պատկերները պարտավոր են լինել օծված Սուրբ Մյուրոնով եպիսկոպոսի կողմից։ Ինչու՞, որպեսզի երբ որ մենք, ինչպես, դա ի՞նչ է նշանակում, որ օծում են Մյուրոնով։ Օծում է, դա եմ ասում, ինչու՞, որպեսզի մենք երբևիցե այդ պատկերի մեջ կամ այդ պատկերի առջև աղոթելիս կամ այդ պատկերի առջև երկրպագելիս կամ տեսած կլինեք շատ հաճախ մարդիկ համբուրում են պատկերը, համբուրած չլինենք նյութը, տախտակը, փայտը, կտավը, այլ այն հոգևոր զորությունը, որը Մյուրոնով դրվել է իր վրա։ Այսպես ասած, սրբագործում ենք մենք այդ պատկերը Սուրբ Մյուրոնի միջոցով, բայց ոչ երբեք այդ պատկերին տալիս ենք ինչ որ, չգիտեմ, նույնականացնում ենք պատկերում պատկերվածի հետ, այսինքն սա Սուրբ Գևորգն է կամ Սուրբ Սարգիսն է, չէ, մեզ համար այդ պատկերները ուղղակի միջոցներ են ավելի լավ պատկերացնելու, այդ մտնելու մթնոլորտի մեջ այդ դարերի կամ տվյալ պատմության կամ տվյալ սրբի։ Ուրեմն ես ասեցի, որ եկեղեցիներում պատկերները պարտադիր կերպով պետք է լինեն օծված, որպեսզի այդ պատկերը չդիտարկվի որպես կուրք, չդիտարկվի որպես առարկա, այլ դրա մեջ տեսնենք մենք Սուրբ Հոգու զորությունը այդ պատկերի մեջ։ Այլ հարց է այն պատկերները, որոնք մենք ունենք մեր տանը, առավել ևս այն պատկերները, որոնք մենք հաճախ կրում ենք, չգիտեմ, մեր գրպաններում փոքրիկ էսպես քարտերի տեսքով եւ այլն եւ այլն։ Գովելի երևույթ է, ես չեմ կարող դատապարտել այդ երևույթը, չնայած ասացի, որ ծայրահեղական հեղական մի քիչ մոտեցում ունեմ այս հարցին, բայց իմ կարծիքով այդ պատկերները հավաքել սենյակի մի անկյունում եւ ծնկել այդ պատկերների առջեւ աղոթելը մի փոքր մեզ շեղում է իրական քրիստոնեական ճշմարտությունից, որովհետեւ մեզ ոչ թե այդ պատկերն է, որ պետք է օգնական լինի, երեկա բոլոր սրբերի տոնն ենք, չէ՞, տոնում երեկ, այլ մենք պետք է խնդրենք Սուրբի բարեխոսությունը, պատկերը լինի թե չլինի, այսինքն պիտի խնդրենք Սուրբի բարեխոսությունը Աստծո միածին որդու առջեւ մեր այս կամ այն հարցի մեջ օգտակար լինելու, մեզ արագահասությամբ հասցնելու մեր աղոթքները ամենասուրբ երրորդությանը, կամ մենք պետք է ուղղակի աղոթենք ոչ թե խաչի պատկերի առջև կամ խաչի քանդակի առջև, հա, մենք ոչ թե նյութին ենք աղոթում, այլ մենք պետք է խաչալին աղոթենք, այդ պատկերը մեզ համար ընդհանրապես միջոց է, ասես ասած, դեպի վեր գնալու եւ վեր նայելու։ Իսկ եթե հանկարծ ու հանկարծ մենք կարծում ենք, մենք կախված ենք նյութից, որը մեր առջև դրված, լինի սրբապատկեր, լինի քանդակ եւ այլն, այդ դեպքում մենք արդեն կամաց-կամաց քայլ ենք կատարում դեպի կրապաշտություն։ Այսինքն մարդիկ եմ տեսել ես, որ ասել են, որ ես միշտ գրպանում եմ այս տատիկիցս մնացած այս սրբապատկերն եմ պահում, դա էլ ասենք, չգիտեմ, եղել են հոլոգրաֆիկ, այսպես որ շարժում ես, այսպես պատկերները փոխվում, ոմեկ Հիսուսն է, ոմեկ Մարիամն է, ոմեկ այսպես, հա, մեռնում Աստծո զորությունը պատճե դրելա գրպանը այդ մարդը։ Ես չեմ կարծում երբևիցե, որ նման պատկերների հանդեպ նման վերաբերմունքը կամ բան մեր հավատքը որևիցե ձև զորացնում է կամ մեր քրիստոնեական կյանքը հարստացնում է, չէ, ընդհակառակը, մենք ընդամենը դառնում ենք նյութից կախված, և շատ դեպքերում
մեր հավատքը մոտեցնում են կռապաշտության։ Կարճ կապելու համար մի քիչ երևի թե երկարացրեցի, ոլոր-մոլոր գնացի։ Կարճ կապելու համար հարցը չեմ հիշում ով էր տվել։ Լավ է, պատկերների հանդեպ հարգանք ունենալը շատ լավ երևույթ է։ Մեր եկեղեցին պատկերը հարգ եկեղեցի անվանում, այսինքն մենք մեզ համար Աշոտ, պատկերները հարգել են։ Բայց Աշոտ ջան, բայց նախ պետք է հասկանանք, թե ինչ պատկեր է, և երբ որ աղոթում ենք, մենք ոչ թե պատկերին պետք է աղոթենք, այլ այդ պատկերի միջոցով մենք պետք է մեր աղոթքը ուղղենք պատկերում պատկերվածին, հոգով անմահ այդ սրբին, կամ եթե մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, կամ Մարիամ Աստվածածին է, այդ սրբը և այն իրեն, անմիջապես իրեն, և ոչ թե պատկերին։ շնորհակալություն Տերեր ջան. Եթե հիշում եք, աղանդավորության մասին մի քիչ առաջ հարց տվեց Արտյոմ Նիկոյանը, հիմա ոնց որ դրա շարունակությունն է. Տերյան ջան, այդ դեպքում ինչու են աղանդավորությունը սխալ ուղղություն համարում եկեղեցականները, որ դրա պատասխանը միայն երկնային Տերը պիտի տա։ Չէ, որովհետև այսինքն հարցը մի քիչ կոռեկտ չի ձևակերպվում, բայց ես փորձեմ, որովհետև աղանդավորությունը մեզ համար, մեր տեսանկյունից համարվում է լույսից շեղվածություն դեպի խավար։ Էլի թող պատասխան տա ինքը, բայց մենք ոչ թե մենք եկեղեցականները կամ եկեղեցին ընդհանրապես ոչ թե քննադատում է աղանդավորությունը, որպեսզի քննադատած լինի, կամ ոչ թե դատում է, այլ դրանով ցույց է տալիս, որ իրենք սխալ են, եւ նրանք, ովքեր որ լույսի մեջ են, իրենց չհարեն, իրենց կողմը չգնան, եւ երկրորդ, շատ հաճախ քննադատումը փորձելով ետ բերել դեպի ճշմարտությունը իրենց անմիջապես հենց աղանդավորներին։ Իսկ այդ քննադատությունը վերջին դատաստանը չի, որ մենք կատարում ենք։ Հա, դեր այդ դուք դա նկատի ունեիք, էլի եմ սխալ հասկացել։ Մանուկյան Դավիթն է հարց տալիս, Տերյան ջան, բարև ձեզ։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը բացահայտ դուրս է եկել հայ առաքելական եկեղեցու դեմ, ինչ է անելու մեր եկեղեցին։ Ես չգիտեմ եկեղեցին որպես կառույց դերիչ քայլերը ձեռնարկելու, որքանով որ ես սոցիալական ցանցերին հետևում եմ, տեսել եմ, այդ ամենը լսել եմ, արձագանքներն եմ ստացել, Մայրաթոր Սուրբ Էջմիածինը հստակ Տեր Վահրամի միջոցով պատգամ և պատասխան է հղել, բայց մինչև այսօր, եթե սխալվում եմ, ինձ ուղեք, ես հենց անմիջապես կրթության, գիտության և այլ նախարարից որևիցե պատասխան, հղում կամ հայտարարություն չկարդացի և չտեսա որևիցե տեղ, այսինքն սա նաև կարող է որոշակերպ ուռճացված ինֆորմացիա լինի, հատկապես այն ֆոնի վրա, որ վարչապետը և ազգային ժողովին նախագահը վերջին օրերին մայրաթորում էին մասնակից ժամերով, ոչ թե պարզ բարևի հանդիպում, այլ ժամերով մասնակից Գերագույն Հոգևոր Խորհրդի նիստին, որը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի բարձրագույն ժողովական մարմինն է իդեպ։ Բայց մյուս կողմից, երբ որ մենք հարց ենք տալիս, ոչ միայն այս հարցով, այլ ընդհանրապես, եւ ասում ենք, ինչ է անում մեր եկեղեցին, այդ հարցը բումերանգ հարցերից է, որը կարելի է թարգմանել ինչ եմ անում ես, որովհետեւ ամեն մարդ, որ մտահոգ է եկեղեցու առաջընթացով կամ եկեղեցու դեմ ծավալված որևիցե գործունեությամբ, ինքը անմիջապես պատասխանատու է այն ամենի համար, ինչ որ տեղի է ունենում։ Նաև այս մեր հարց տվող երիտասարդը, նաև ես, նաև դու Ավետիք, նաև բոլորս, այն մարդը, ով որ իրեն եկեղեցու Քրիստոսի մարմնի անդամ է համարում, իսկ այդպիսիք բոլոր մկրտվածներն են իրականության մեջ, եկեղեցի, ուրեմն եկեղեցու պաշտպան պիտի լինեն, և եկեղեցու լավով ուրախացող, և եկեղեցու դեմ ծավալված գործունեություններին դեմ մասնակցող։ Ուրեմն նաև մտածենք, մենք ինչ պետք է անենք, որպեսզի թույլ չտանք, որպեսզի այս կամ այն նախարարը իր ճիշտ կամ սխալ որոշումներով, իր կարծիքով, որովհետև ինքը կարծում է, որ դա շատ ճիշտ որոշում է, վնասի հայ առաքելական եկեղեցուն, վնասի մեր եկեղեցու հետևորդների ապրումները ու զգացում ու հոգևոր զգացումները։ Այս հարցը ամեն մեկս մեզ տանք, բայց նաև այն ժամանակ, երբ որ հստակ եկեղեցական հոգևորական իշխանության կողմից քայլեր կձեռնարկվեն պաշտպանողական, նաև մասնակից լինենք գուցե դրանց, դրանով մենք նաև օգտակար կլինենք և ցույց կտանք, որ ժողովուրդ ինքը եկեղեցին է, եկեղեցու մեջ, եկեղեցու համար և եկեղեցու կողքին։ Շնորհակալություն Տերյան ջան, Առաքելյան Արթուրն է հարց տալիս.
Բարի երեկո, չեք ասի համաշխարհային ջրհեղեղը որ թվականին է տեղի ունեցել։ Դինոզավրերը ջրհեղեղից են վերացել, թե ուրիշ պատճառով։ Արթուր ջան, ես միայն այն կարող եմ ասել, ինչ որ Աստվածաշունչն է Անդեղ ասում, չեմ եղել, չգիտեմ, հա։ մոտավորապես այդ վիճակն է, այսինքն թվագրությունը, եթե չսխալվեմ, մեզանից մոտ 6000 տարի առաջ, 5-6000 տարի առաջ է տանում ջրհեղեղի պատմության թվագրությունը, բայց Աստվածաշնչի մեջ գոնե դինոզավրերի մասին այդ շրջանում ակնարկ չկար, ինչու, որովհետև Աստված նույնն ասել էր ամեն կենդանիներից զույգ-զույգ կբերես տապան, եւ եթե դինոզավրները կային եւ ջրհեղեղից վերացան, ուրեմն գոնե մեկ զույգ դինոզավր պիտի նոյե իր տապանի մեջ վերցներ, որպեսզի ուրեմն դինոզավրների սերունդները շարունակվեին։ Հարցը, այսպես ասած, ավելի հնեաբանության ոլորտին է վերաբերվում, ուսումնասիրելու, թե դինոզավրները երբ են եղել եւ երբ են վերացել, դա ինձ համար դժվար պատասխանների հարց է, այսինքն նաև իմ մասնագիտական շրջանակների մեջ չի ընկնում այդ հարցի պատասխանը։ Կարծես հարցը ընդհանրապես մենք ընդունում ենք դինոզավրերի գոյությունը, մենք ընդունում ենք, չէ՞։ Այսինքն դա մեր կապ չունի, կան թե չկան։ Կզբոսնեմ մեր եկեղեցու համար գիտական որևիցե նվաճում չի հակասում մեր հավատքի եւ աստվածաշնչյան սկզբունքներին։ Հիմա աստվածաշնչի մեջ, սիրելի Ավետիք, կատու բառը գոյություն չունի։ Փնտրեք, կատու չկա այդ բառը, չի նշանակում, որ Աստված կատու չի ստեղծել դա, այսինքն նույնպես դինոզավր բառը չկա, բայց չի նշանակում, որ ի վերջո աստվածաշունչը գիտական, այսօրվա մտկալումով գիտական այն հատորյակը չի, որը տալիս է բոլոր հարցերի պատասխանները։ Աստվածաշունչը այն գիրքն է, որը ցույց է տալիս մարդկության կործանումից դեպի փրկություն գալու պատմությունը։ Կարծես թե Աստվածաշունչը դրա մասին չէ, էլի։ Հա, դրա մասին չէ, իսկ անգամ ծննդոցի առաջին գլուխները, որ աշխարհի արարման մասին են պատմում, շատ մարդիկ փորձելով ուղղակի գիտությունը հակադրել դրա հետ, փորձում են դրա մեջ տեսնել, չգիտեմ, հակագիտական ինչ-որ երևույթներ, ինչ-որ հարցեր եւ այլն։ Մեկ անգամ ես հիշում եմ, որ մի ուսանող աստվածաբանականի այդպես ուզեց իր գիտելիքներով փայլել մեր արչեւ հոգեորականներիս արչեւ, ասացի, դուք գիտեք, որ Նոյի տապանի, ուրեմն այդ պատմության մեջ նկարագրվածների համեմատ, եթե ջրի կենսամակարդակը բարձրանար Արարատ լեռան գագաթի մակարդակին, ապա ճնշումը այնքան կլիներ օդում, որ մարդիկ ուղղակի կմեռնեին եւ այլ եւ այլ։ Եղբայր, ասի, ի՞նչ ես կորցրել, ի՞նչ ես փնտրում, դրա մասին չի գրել։ Հոգի փրկիր, հա, հոգի փրկիր։ Դա հարցը չի այնտեղ քննարկվում ընդհանրապես, այսինքն գիտականությունը Աստվածաշնչի խնդիրը չէ, գիտականություն տալ կամ գիտականության խնդիրը լուծել, կարող է գիտության հետ որոշ հարցերում Աստվածաշնչը զուգահեռաբար է փորձում մեկնաբանվել կամ ցույց տալ, դա նորմալ երևույթ է, ճիշտ երևույթ է ցույց տալ, որ օրինակի համար աշխարհը ոչինչի ստեղծելու պատմությունը այսօր շատ գիտնականներ փորձում են այդ սև անդունդի հետ կապել եւ այլ եւ այլ, բայց դրանք, այսպես ասած, հավատքի ոլորտին չվերաբերվող հարցեր են։ Չեմ սխալվում, չեմ կարող հիշել կոնկրետ անունը, միջնադարում մեկն ասել էր, թե Սուրբ Գիրքը ոչ թե նրա մասին է, թե ինչից է բաղկացած երկինքը, այլ Սուրբ Գիրքը նրա մասին է, թե ինչպես հասնել երկինքը։ Շատ ճիշտ, կամ ուրիշ ձև ես ձևակերպեմ, Աստվածաշնչի նպատակը չէ պատասխանել ինչու հարցին, այլ նպատակն է պատասխանել ինչպես հարցին։ Շնորհակալություն Տեր ջան, Նազենի Մելիքյանն է հարց տալիս, օգնեցեք Տերը, ես կխնդրեմ մի փոքր պատմեք Հելոուինից։ Այլապես դա մեզ մոտ համարում են անմեղ զվարճանք, նախապես շնորհակալ եմ։ Դու կարծիքով Հելոուինի պատճառով ես երկու օր այնքան հայհոյանք եմ ստացել անձնապես, հա, մինչև 7-րդ պորտս գնացել եմ մարտիկ, ովքեր նշում են Հելոուինը, ու ես չեմ հասկանում այդ, այսինքն ինչ ասեմ, երբ որ մարդիկ հարցակում են քրիստոնյաների վրա, մինչև իսկ Հիսուս Քրիստոսին ծաղրելու աստիճան, մենք այդքան չենք կարողանում հիստերի կանանք, ինչքան մարդիկ ուղղակի հիստերիային բարձրացրել, որ այս երկու օրերին ես տարածելի
Մելոինից մանկական նկարներ գտած YouTube-անից, Google-ից մի խոսքով, տարբեր կայքերից գտած, թե ինչպես են օտար երկրներում մարդիկ այդ գարշելի տոնով տարված այլանդակում իրենց երեխաներին, եւ ուրեմն այսպես մի ազատամիտ երիտասարդության խավ ուղակի տարածել էր։ Ես ուրախ եմ, որ այդ նյութը տարածել էին, գոնե գոյանց մեջ գոնե մեկ երկու հոգի ադեկվատ մարդիկ ասեն, բայց անճոռնի է այս երևույթը, իսկապես ինչ կարևոր է այդ Հելոինը, գոնե երկու հոգու համար օգտակար եղավ, եւ սկսեցին ուրեմն մի կողմից ծաղրում, մի կողմից հայհոյում, ինձ անվանեցին, անշուշտ հայտնի չէր, որ ես էի, որովհետեւ իմ բլոգի սարքավագրքի միջոցով էի դա արել, բայց հեղինակին համարեցին տգետ, հետամնաց, մանիպուլյատոր, չգիտեմ ինչ անի, բայց ինքը Հելոինի տոնը միակ խնդիրը չի անշուշտ մեր հոգևոր կամ ազգային կյանքում որ կա, բայց ծայրահեղ բացասական երևույթ է։ Շատեր հիմա խնդում են սատանիզմ բառի վրա, բայց ինքը սատանիզմի տարեր կրող տոնակատարություն է, եւ իր արդեն բուն ծագումը, ընթացքը եւ կատարման տարբերակը փաստում են այդ ամեն ինչը։ Հա, ասում են, ինչ կա, մենք երեխեք ուրախանում են կամ երիտասարդները դիմակներ են դնում այդ օրը եւ այլն, եւ զվարճանում են, չէ՞։ Այդպես մտածելը շատ սխալ է։ Այդ նույննա, որ ասենք դե հիմա ինչ կա, մարդիկ էլ կան, օրինակ զվարճանում են թմրադեղեր օգտագործելով, իրենց համար դա լավ է եւ այլ։ Այսինքն ցանկացած բան մեր կյանք որ մտնում եւ դուրս է գալիս, պիտի ինքը մեր համար հոգեշահ լինի։ Մեր հոգուն օգտակարություն պիտի բերի։ Ուրախությունը երբեք եկեղեցին դեմ չի։ Օրինակ ասեմ, մեր եկեղեցին միշտ բարեկենդանի տոնին մեծ ուրախություններ է կազմակերպել, եւ այդ բարեկենդանը եղել են ուրախ եւ ոչ թե սարսափելի դիմակահանդեսներ ազգային մեր ժողովրդական բարեկենդանը նշելու տարբերակներից, եւ եկեղեցին երբեք չի ասել ստոպ, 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 մի ուրախացեք հանկարծ, հանկարծ չուրախանալ, բայց բերել օտար ազդեցության, օտար կրոն չեմ ուզում ասել, բայց օտար, ինչ ասեմ, հեթանոսական տարեր կրող եւ սատանիստական տարեր կրող եւ օտար պետությունների կողմից որդեգրված ինչ-որ անհասկանալի եւ աննպատակ տոն եւ դրանով ուրախանալը առաջնորդին հոգեվոր վտանգ է ներկայացնում մեր հոգեվոր կյանքի համար։ Տերը իսկ այդ եւ դե Հայաստանում դա կարծես թե ներմուծված է, բայց հիմա Եվրոպայում եք ու այդտեղի քրիստոնյաները, օրինակ կաթոլիկները, այդտեղ գտնվող բողոքականները իրենք էլ են մեզ պես վերաբերվում Հելոինին։ Մերպես ծայրահեղ չեն վերաբերվում, որովհետև այսպես ասած արդեն հաշվել են երևույթի հետ որ գոյությունի, բայց շատ գոհ չեն։ Գոհ չեն ինչու, որովհետև մարդիկ ինքը Հելոինը կատարվում է ամենայն սրբոց տոնի նախօրյակին։ Կաթոլիկ եկեղեցում բոլոր սրբերի տոնը անշարժ է, մեր եկեղեցում շարժական է, ամսի 1-ին մոտ շաբաթ է մեր մոտ ընկնում, իրենց մոտ միշտ ամսի 1-ին է բոլոր սրբերի տոնը, ամենայն սրբոց տոն, եւ իրենք շատ մեծ կարեւորություն են տալիս այս տոնին իրականում կաթոլիկ եկեղեցում, եւ բողոքականների մոտ ընդհանրապես չկա, բողոքականներն էլ ասելի բայց ծայրահեղ բացասական վերաբերմունք ունեն Հելոինի հանդեպ, բայց կաթողիկ եկեղեցին մի ինչ որ մի առումով համակերպել այդ մտքի հետ, որ դա պիտի կատարվի, մանավանդ որ հիմա ավելի շատ մանկական խաղի է վերածվել, մեր ջանգիրումների պես երեխաները դռնից դուր են գնում, դուր են թակում, քաղցրեղեն են հավաքում տներից եւ այլն, զվարճանք է դարձել երեխաների համար, բայց շատ դժգոհ են, որ դա բռնել է ժողովրդի կյանքում ամենայն սրբոց տոնը նշելու տեղը, այս է վատը։ Եվ մեր երկրում էլ ինքը պիտի գա, ինչ որ մի բանի տեղը վերցնի, մենք դրանից էլ ենք նաև վախենում, լինի դա հոգևոր տոն, թե լինի ազգային տոն, թե ինչ որ մի բան, բայց անպայմանորեն այդ չար տոնը պիտի գա եւ ինչ որ մի բանի տեղը խլի, վերցնի եւ տանի։ Շնորհակալություն ջան, Կարինա Անդրյանն է հարց տալիս։ Ռուսերեն է գրել, ես ընթացքում հայերեն թարգմանեմ։ Օրհնեցեք Տեր Հայր, Աստված օրհնի։ քիչ առաջ դուք շատ հասկանալի ձևով բացատրեցիք աղոթքի մասին ննջեցյալների համար, իսկ հենց իրենք ննջեցյալները կարող են մեզ համար բարեխոս լինել Աստծո առաջ։ Հետաքրքիր հարց է։ Շատ հետաքրքիր հարց է եւ ինչ ասեմ, մի քիչ չեյուզի հակասությունների մեջ ընկնեն մարդիկ, բայց պատասխանն է ոչ։ Ննջեցյալները բարեխոս չեն կարող դինել մեզ համար,
բացառությամբ այն ընջեցյալների, ովքեր անշուշտ սրբադասված են, այսինքն սրբերը միայն կարող են բարեխոս լինել մեզ համար, իսկ ընջեցյալները մեզ համար բարեխոս չեն կարող լինել, որքան էլ որ մենք դա ցանկանայինք, որովհետև բարեխոս լինելու համար նախ դու պետք է Քրիստոսի առջև լինես, եւ սրբերն են միայն, որ Քրիստոսի առջև են, դատաստանի չեն անցնում։ Հիսուս ինչ ասաց, ասել կլսի իմ խոսքը եւ կապրի իմ խոսքով կկատարի, ճշմարիտ եմ ասում ձեզ, մահվանից մի անգամի դատաստան պիտի չանցնի, այլ մահվանից դեպի կյանք պիտի գնա։ Ուրեմն իրենք սրբերը մենք հավատում ենք, որ դատաստանի օրը մեզ կդատեն, բայց իրենք չեն դատվելու, որովհետեւ իրենք արդեն սրբացած են կամ սրբադասված են։ Դե արդյոք սրբադասումը եկեղեցական սկզբունք է, սրբացումը Աստծո սկզբունքն է։ Եթե մեր ննջեցյալների մեջ կան մարդիկ, ովքեր սրբերի դասում են արդեն եւ մենք չգիտենք այդ մասին եւ չենք սրբադասել, իրենք անպայման բարեխոս կլինեն մեզ համար, բայց դա մենք չէ, որ որոշում ենք, դա Աստծո, այսպես ասած, որոշելի հարցն է։ Այսինքն բարեխոսում են նրանք, որոնք որ Աստծո առաջ են, իսկ թե ովքեր են Աստծո առաջ, մենք չգիտենք։ Բարեխոսում են այն սուրբը, որ ասում են, որ Աստծո առջև է։ Այսինքն կարճ կոնկրետ սա է պատասխանը։ Դե օրինակ շատ սրբեր կա, որոնց անունները մենք չգիտենք, չէ՞, չենք ճանաչում։ Հներ եւ նորեր, հայտիներ եւ անհայտներ։ Ես դրա համար վերջում ասած, եթե ձեր ննջեցյալը, չգիտեմ, հների մեջ, բայց դեր սրբադասված չէ, ինքը կարող է բարեխոսել, բայց դա մենք չենք կարող, այսօր չենք կարող որոշել։ Այդպես մի բան կա, չի ասում, երբ որ հայտնվես դրախտում, երեք հարց պիտի քեզ տանջի, չէ՞։ Գիտես այդ հարցերը որոնք են։ Այո, ես գիտեմ, բայց մեր ժողովուրդը ինքդ քեզ հարց ասես, ինչու եմ ես այստեղ, հա, ինչու են թշնամիներս այստեղ եւ ինչու բարեկամներս այստեղ չեն։ Ուրեմն մենք չենք կարող որոշել ով ուր կգնա իրականության մեջ։ Սա կարելի է նաեւ դժոխք ընկնելուց այս երեք հարցերը առաջանան, բայց հակառակ դժոխք այս հարցերը մեզ հետ են դերեր ջան։ Վահան Խանիկյանն է հարց տալիս, որ Աստվածն իրական Աստված, քրիստոնեական թե Եհովան, մուսուլմանականը, ինդուիստականը։ Մեզ համար, քրիստոնյաներիս համար կա մի Աստված, ամենասուրբ երրորդություն, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, մեկ աստվածություն։ Ոչ հինդուիստականը, ոչ հրեական եհովայականը եւ ոչ իսլամական ալլահական ուղղությունը այս երամիասնությունը չի արտահայտում սուրբ երրորդության, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, երեք անձինք եւ մի բնություն, մեկ աստվածություն, ինչպես ներս է շնորհալին ասում։ Շնորհակալություն Տերեր ջան։ Եվ մեզ ճշմարիտ է այս մեկ աստված է եւ Երանի թե ամբողջ աշխարհը հասկանար սա։ Հայկանուշ Գալֆայանն է հարց տալիս, բա ինչ եք դուք խաչքը։ Կարծես նախորդ հարցի վերաբերյալ պատկերների մասին որ խոսում եք, երևի այդ ժամանակ այդ ընթացքում հարցը։ Հայկանուշ ջան, ինձ այդպես բոլոր քրիստոնյաներն են պարկաստո խաչը կրում, իդեպ իմ խաչը օծված է Սուրբ Միրոնով, քահանայական խաչերը եւ եկեղեցական գործածության բոլոր խաչերը օծվում են Սուրբ Միրոնով, որպես այս համբույրը, որ ես կատարեցի, ուրեմն ոչ թե ես դրանով համբուրացել եմ նյութ, այլ համբուրեմ Աստծո օծությունը եւ այդ Սուրբ Միրոնից եկող զորությունը, որ Սուրբ Հոգու զորությունը խորհրդանիշն է։ Բայց քրիստոնյաներս այդ մկրտության օրը Միրոնով թաթախված խաչն ենք կախում մեր վզից եւ դրանից հետո մենք հավատում ենք, որ այդ խաչի միջոցով Աստված մեզ պահապան է։ Նորից նույն հարցն է, գիտեք, շատ ինձ անդադ գրում են, որ ես երկար եմ պատասխանում, բայց կներեք էլի, ում որ ձանձրացնում եմ։ Շատ կոպիտ օրինակ պիտի բերեմ, որպեսզի մենք մեր տանը հերոստացույցի ալիքները ունենանք, մենք անհրաժեշտություն ունենք երբեմն տանիքի վրա ունենալ անտենա, ճիշտ է։ Ինչա կանտենան հայերենի չեն ասում, չին ալե հավաք, չէ՞։ Բայց ինքը ալե հավաքը չի, որ մեզ տալիս է այդ հաղորդումները տեսնելու հնարավորությունը։ Կա ավելի մեծ մի կենտրոն, որը ուղարկում է ալիքներ, ալե հավաքը բռնում է այդ ալիքները եւ տալիս է հերոստացույցին, ճիշտ է, որպեսզի մենք տեսնենք։ Խաչը մոտավորապես մեր քրիստոնեական կյանքում, խաչը պատկերներ, այդ ալե հավաքի դերակատարությունը ունի։ Իր միջոցով ինքը մի միջոց է, խաչը լինի չլինի, խաչալի հանդեպ հավատքը պետք է լինի, բայց խաչը մեզ հիշեցնում է խաչալի մասին։ Եթե մենք աղոթում ենք խաչին առանց խաչալի, այսպես ծայրահեղագույն մեղք է, բայց եթե խաչի միջոցով մենք խաչալի Հիսուս Քրիստոսին ենք մեր աղոթքը առաքում, այսա ճշմարիտ միջոց է, եւ այդ խաչը ընդհանրապես միջոց է։ Ընդհանրապես քրիստոնեական կյանքում սիմվոլիկաները շատ կարեւոր դերակատարություն, բոլոր կրոններում սիմվոլիկաները կարեւոր դեր ունեն։ Միայն ողոգականությունը, որ մերժելով մերժեց սիմվոլիկան, դրա տակ տեսնելու միայն նյութը։
Իսկ դրա որպեսզի դա չնկատվի միմիայն նյութ, եկեղեցին ունի հատուկ աղոթքներ, հատուկ միջոցներ, որոնցով սրբագործում է, որպեսզի այդ նյութականությունից հեռու տեսնենք մենք հոգևոր իրականությունը։ Շնորհակալություն Տերյան ջան, Հայկանոշ իր հարցը շարունակում է, կարծես թե ինչպես եք դիտում խաչալով խաչեր կրելը, օրինակ մի մարդ ասում էր, որ ինքը Հիսուսի խաչի վրա խաչում է, ինչ գուցե դաթարեն նման խաչեր վաճառելն ու կրելը։ Աշխարհի մեջ հարյուրավոր տեսակի խաչեր կան։ Ունա կաթոլիկ եկեղեցում ամենատարածված խաչալի պատկերով խաչերն են։ Մեր եկեղեցում ավելի շատ ցույց տամ ծաղկյալ խաչերի խաչերն են ընդունված, չնայած որ ունենք նաև խաչալով որոշակի հին նմուշներ եւ այլն։ Եվ ամեն մեկը իր մեկնաբանությունն է տալիս այս ամեն ինչին, ամեն եկեղեցի, եւ սա գալիս է նաև կոնկրետ եկեղեցու ավանդություններից եւ ընկալումներից։ Ասեմ ձեզ, դրա մեջ ճիշտի ու սխալի հարց ես շատ կաշխատեմ չտեսնել։ Ուղղակի եթե մեր ավանդականը ծաղկյալ խաչերն են, ես կուզեի, որ բոլոր հայերը ծաղկյալ խաչ կրեն, որովհետև դա նաև որոշակի մեր մշակույթն է ցույց տալիս, բայց նաև ցույց է տալիս մեր հավատքը։ Ինչու՞։ Կաթոլիկ եկեղեցին շատ մեծ շեշտադրում է դնում Քրիստոսի չարչարանքների գաղափարի վրա։ Իրենց համար Քրիստոսի փրկությունը եւ սերը արտահայտվում էր չարչարանքների միջոցով։ Մեզ համար էլ այդպես, բայց իրենք առավել շեշտ են դնում եւ խաչելություն։ Իրենց եկեղեցիներում էլ ամեն եկեղեցում հսկայական խաչելության արձաններ կան եւ այլ եւ այլ։ Մեր եկեղեցին խաչի եւ չարչարանքների վրա շատ շեշտադրություն չանելով ավելի մեծ կարեւորություն է տալիս հարությանը, հա՞։ Դրա համար մեր խաչերի վրա այլևս Հիսուս չկա, չի չարչարում, այլ հարություն է առել։ Հարություն է առել եւ փայտը, հասարակ փայտը դարձել է կյանքի ծառ, հա՞, մեր խաչերը կյանքի ծառի խորհրդանիշներ ունեն, բողբոջներ ունեն, ծաղիկներ ունեն, տերևներ, չգիտեմ լավ երևում է թե չէ, սա մի օրինակ է, ուրիշ ավելի այդ գեղեցիկ զարդարված օրինակներ էլ կան, այսինքն մեր քարեր ենք մենք դնում վրան, որ ցույց է տալիս, որ պտուղ է բերել, այսինքն այն գործիքը, որ մահ էր, ինչպես որ դուք եք ասում, խաչը տառապանքի գործիքը, որ մահ բերեց, մեզ համար հարությամբ կյանք դարձավ, կյանք տվեց։ Այսինքն կա որոշակի սիմվոլիկա, որը շատ լավ է իմանալը եւ այդ սիմվոլիկայով առաջնորդվելը եւ կրելը, մանավանդ որ նորից կրկնեմ, խաչը մեր մշակույթի, ծաղկյալ խաչը մեր մշակույթի բաղկացուցիչ մի մասն է։ Հարց է տալիս Սյուզանա Կիրակոսյանը, ելի ռուսերեն, ես հայերեն կթարգմանեմ։ Ընդհանրապես եկեղեցիներ եւ տաճարներ պետք են հին քրիստոնյաների մոտ նրանք եղել են, Աստված ինչը բնակվում է տաճարի մեջ։ Այդ արտահայտությունը, որ Աստված չի բնակվում ձեռակերպ տաճարների մեջ, Գորս Կարաքելոս գրքում է գրված անգամ։ Ինչու՞, որովհետև հրեաները 100% հավատում էին, որ Երուսաղեմի տաճարը, որը ի դեպ այդ խոսքերը գրվելուց մոտ 40 տարի հետո հողին հավասարվեց, ընդամենը մեկ պատ է կանգուն մինչև այսօր, իր հրեաների համար բացարձակ նշանակ, բացառիկ նշանակություն ուներ տաճարը, եւ ինքը Աստծո տուններ, Աստծո ներկայությունը, իրենք հավատում են, որ Աստված այնտեղ էլ ապրում էր, որովհետեւ հին կտակարանից այդպես էր եկել, ուխտի տապանակն էր այնտեղ, այդ տապանակի մեջը, չգիտեմ, մանանան կար, Ահարոնի գավազանը կար, պատասը պատվիրաների տախտակները եւ այլն։ Եվ այդ տողը ուղղակիորեն ուղված էր ոչ թե քրիստոնեական եկեղեցիների ու տաճարների դեմ, այլ հրեական տաճարի դեմ, որը միակն էր եւ բացառիկ էր հրեաների համար, եւ իրենք ասում են, դրանից դուրս Աստված որևից այդտեղ չկա, չի ապրում եւ չի կարող բնակվել։ Եթե չսխալվեմ, անցյալ մեր այս լայվի ժամանակ մենք եկեղեցու մասին խոսեցինք, շեշտելով, որ եկեղեցին դա հավատավոր մարդկանց միավորումն է եւ միությունն է, եկեղեցի, հոգևոր եկեղեցի ասած, էկլեզիա կոչվածը։ Եվ ուրեմն այնտեղ, որտեղ հավատավոր մարդիկ հավաքվում էին, անհրաժեշտ էր լիներ տանիք, լիներ հատուկ ծիսակարգերի համար անհրաժեշտ պարագաներ, եւ կամաց-կամաց այդ համայնական միասնական կյանքի շուրջ ձևավորվեցին շինություններ, որոնք կոչվում են եկեղեցիներ։ Այո, եկեղեցիներ, տաճարներ եղել են քրիստոնեության առաջինիս դարերից, եղել են կատակոմբներ, գետնափոր գախնի տեղեր, որտեղ քրիստոնյաները հավաքվել եւ ուրեմն իրենց պաշտամունքն են մատուցել, փառք Աստծո, դրանից շատ-շատերը այսօր հատկապես եվրոպական երկրներում պահպանված են, կարելի է գնալ, տեսնել, հաղորդ դառնալ, աղոթատեղերը տեսնել, իրենց գերեզմանները տեսնել, այսինքն ստորգետնյա հսկայական քրիստոնեական քաղաքներ, որտեղ առաջի դարի քրիստոնյաները վախենալով հալածանքից հավաքվել եւ իրենց պաշտամունքն են մատուցել։ Հետագայում, երբ որ արդեն քրիստոնեությունը
թույլատրելի կրոններ Եվրոպայի տարածքում, սկսեցին նաև վերգետնյա տաճարներ կառուցել։ Բայց իմանաք, որ աշխարհում առաջի տաճարը գետնի վրա կառուցված քրիստոնեական վերգետնյա, որ եղել է մեր հայրի սրբություն սրբոց Մայրաթոր Սուրբ Էջմիածինն է, հա, որը այսօր գտնվում է բավական վթարային վիճակում եւ Փառք Աստծո հարցերը տեսավերջերս լուծվում են։ Այսինքն առաջին եկեղեցին քրիստոնեական, որ կառուցվել է հողի վրա գետնի երեսին, որպեսզի քրիստոնյաները հավաքվեն եւ Աստծուն պաշտամունք մատուցեն, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տաճարն է, որ ընծայված է եղել Սուրբ Աստվածածնին, բայց կոչվում է Էջմիածին, որտեղ ըստ Գրիգոր Լուսավորչի տեսքի Աստծո միածինը իջավ այդ վայրը ցույց տալու համար։ Իսկ անհրաժեշտ են դրան կամ ոչ, այո, անհրաժեշտ են, որտեղ պետք են տեղեր, որտեղ քրիստոնյաները պետք է հավաքվեն, պետք է միաբանվեն աղոթքի եւ պետք է Աստծուն փառաբանեն։ Եվ երբ որ կփառաբանեն, այն ժամանակ Աստված կբնակվի այդ տան մեջ, որովհետեւ Տեր Հիսուս Քրիստոս ասում է, որ 2-3 մարդ եւ ավելի իմ անունով հավաքվեն, ես այնտեղ եմ նրանց մեջ։ Բայց ասել չէ դա, որ հենց այդ դա մի տուն է, որտեղ Աստված ուրեմն ապրում է, չգիտեմ, շատ կենցաղային մակարդակով։ Աստված ամենուր է եւ ապրում է ամենտեղ, անգամ մեր մեջ, մեր սրտերի մեջ։ Ուրեմն այդ Աստծո գոյությունը պարփակելի չէ, արդեն Աստծո էությունը այն է, որ ինքը սահմաններ չունի, դու չես կարող Աստծուն մի տան ինչ-որ մի բանի մեջ պարփակել։ Բայց եկեղեցին Աստծո տունն է այն առումով, որ մենք հավաքում ենք այնտեղ իրեն պաշտելու, իրեն պաշտամունք մատուցելու, իրեն երկրպագելու, իրեն խնդրելու, իրեն աղոթելու, եւ երբ որ միասնական աղոթում ենք, Հիսուս ասում է, այո, ես այնտեղ եմ, ձեզ հետ եմ, ձեր մեջ եմ, եթե դուք այդ աղոթքը անում եք։ Շնորհակալություն Տերեր ջան, այսինքն եկեղեցի տաճարը նրա համար է տաճարը, այսպես ասած, որպեսզի հավատացյալները գան, հավաքվեն, պատարագի մասնակցեն այնտեղ մկրտություն, այդ միասին աղոթք, երկրպագություն, ծիսակատարություն, խորհրդակատարություն, նույն նպատակը նրա համար եկեղեցի դրա համար մի տեղ էր պետք որպես լինենք, մենք էլ մեծ եկեղեցի ենք սակում, որ շատ մարդիկ տեղավորվեն կամ ծստեն։ Գիտես, երբ որ մի բան որ կառուցում ես, անում ես, եւ դա Աստծո անունով ես անում, դու փորձում ես անել լավագույնը, գեղեցկագույնը։ Աբելը եւ Կայենը, երբ որ զոհ էին պատուցում, խնդիրը որն էր, որ Աբելը իր ունեցած լավագույնից բաժին հանեց, իսկ Կայենը այսպես էլի ձեռի հետ, չէ՞, ինչ որ βέρքի բարիկներից բեց եւ Աստված չընդունեց, որովհետեւ Աբելը ամբողջ սրտով արեց ինչ որ արեց, իսկ Կայենը սրտի ավելցուկից։ Նույնպես մեր ժողովուրդը, երբ որ եկեղեցիներ է կառուցել եւ այլ, փորձել է լավագույն ճարտարապետական լուծումներով, լավ շքեղությամբ, այսպես որ ոնց ասեմ, սխալ է արտահայտություն, բայց Աստուն արժանի պիտի ասեմ, բայց չգիտեմ ոնց ուրիշ ձև ձևակերպեմ, ինչ ձև ասեմ, որ Աստվածային փառքին, փառքը ցույց տվող ինչ որ մի կառույց լինի, բայց եթե գմբեթա գլուխ, չգիտեմ, քառագմբեթ կամ եւ այլ տեսակ եկեղեցու փոխարեն մեկ հատ բազիլիկ հարթ կառույց լինի եւ այնտեղ մարդիկ հավաքվեն, պատարականեն, պաշտոնք մատուցեն, մեկը մյուսից գերադաս կամ ստորադաս չի, Աստված այնտեղ էլ է։ Դե գիտեք, հաճախ որ մարդ իր տան մեջ էլ մի փոքր անկյուն է ունենում, որտեղ աղոթում է, ուզում է գեղեցկացնի այդ ամեն ինչ, այդ պատ գերադնում, խաչ մը դնում։ Հիմա տան մեջ որ ասեցիր, ես մի ուրիշ օրինակ միտքս եկավ։ Եկեղեցին կամ տաճարը պետք է այնքանով, որքան որ պետք է հիվանդանոցի շենքը, հիվանդանոցը, որտեղ եկեղեցին հոգու հիվանդանոցը, որտեղ պիտի մարդը գնա նաև իր հոգևոր մխիթարությունն ու հոգևոր բուժումը ստանալու մասնագետից, հոգևորականից տվյալ դեպքում։ Մենք կարող ենք տնային պայմաններում աղոթել, Աստված տանն էլ մեր աղոթքը կլսի։ Ինչպես որ երբ որ կոկորդը ցավում է, կարող ես թեյով եւ լիմոնով, կիտրոնով թեյը փորձել բուժել, չէ՞։ Հաջորդ օրը որ չեղավ, հարևանդ որ պոլիկլինիկայում է աշխատում կամ դեղատանը, իրեն էս մեկ հատ հարցնում, ի՞նչ անեմ, ինքը ասում է՝ մի հատ էս դեղը խմի, ճիշտ է։ Այդ դեղն էս խմում։ Երբ որ դա էլ չի ազդում, արդեն սկսում ես որ անգինա է առաջանում, ի վերջո մի օր ստիպված ես գնալ բժշկի մոտ, գնալ այնտեղը, որտեղ որ բուժում են եւ կարող է այդտեղ պարկեսել անգամ, ստացիոնալ բուժման անցնես, չէ՞։ Նույնպես եւ եկեղեցին պետք է, որովհետեւ մենք չեմ Աստված չանի թողնենք այդ վերջին աստիճանի հասնի մեր հոգեվոր հիվանդությունը, որ հասնենք, բայց երբ որ մենք մեր անձնական աղոթքները, կողքից, չգիտեմ, ուրիշների հուշումները, օգտակարությունները իրենց նպաստը չեն բերում, պետք է այն վայրը, որտեղ մարդը կգնա, ի վերջո իր խաղաղությունը կգտնի, իր ներդաշնակության կգա, նաև հոգեվորականի օգնությամբ հոգեվոր ռեաբիլիտացիա, հոգեվոր վերականգնում կապրի իր հոգեվոր կյանքի ներսում։ Բավական զուգահեռ են գնում անձնական հիվանդությունները եւ հոգեվոր հիվանդությունները, այնպես որ հոգու հիվանդանոցն է եկեղեցին։ Այսպես մի հարց Տերեր ջան, մի քիչ մեր եթերը հետաձգվում է, որտեղ հարցերը շատացել են,
Ես պատրաստ եմ, բայց մարդիկ չձանձրանան ինձ գրեն երկար ես պատասխանը տերեր։ Եթե կա, հա, ծխելը մեղք է, հարցնում է Արամազդ Մելքոնյանը, ասացեք խնդրեմ, համարվում է հառակելական եկեղեցում կամ ալկոհոլ խմելը, դրանք մեղք են համարվում։ Ծխելը մեղք է, ալկոհոլ խմելն է մեղք, եթե եթեի պատասխանը դուք ինքներդ ասեք, դա վնասում է քո անձնական եւ շրջապատի առողջությանը։ Առհասարակ մեղքը այն է, ինչ որ հակառակ է աստծո կամքին եւ վնասում է քեզ կամ շրջապատողներին։ Ծխողը իրեն վնասում է, ես կասեմ այո, ծխողը ինքն իրեն վնասում է, իր թոքերը վնասում է, քաղցկեղ առաջացնում, առավել 50%-ով էլ շրջապատի մարդկանց է վնասում, դարձնելով պասիվ ծխողներ։ Ուրեմն ծխելը մեղք է, ալկոհոլը մեղք է, այո, եթե մարդը հարբեցող է, խոսքս այն մասին չէ, որ սեղանի շուրջ հավաքվել են մեկի տարեդարձն են նշում մի բաժակ, այսինքն գինի կամ չգիտեմ ճաշելուց մի բաժակ գինի ընկերական միջավայրում, դրա մասին չէ, հարբեցողությունն է մեղք, ալկոհոլ օգտագործելը այդպես չի ասի մեղք է, հարբեցողությունը քրոնիկ Քրիստոսն կերպով էլ ավելի խմելն է ծխելը մեղք։ դիտում սխալվում, չէ՞։ Ինչպես Քրիստոսն էլ չէ՞ գինին, ջուրը Քրիստոս գինով գինի երածել։ խմեց էլ, օրնեց էլ, ջուրը գինի դարձրեց էլ, այսինքն գիտեք մարդկա մեկ բաժակից է հարբում, մարդկա 10 բաժակից է հարբում, խնդիրը խմելու և դրա քանակի կամ դրա տեսակի մեջ չէ, խնդիրը քրոնիկ հարբեցող լինելու մեջ է, որով դու վնասում ես քո կյանքը, քո ընտանիքին և շրջապատողներին։ Հաջորդ հարցը տամ, Տերոջ ջան։ Սերինե Հովանիսյանն է հարց տալիս։ Բարև ձեզ։ Արդյոք երբևէ դիտել եք Միխայիլ Լայթմոնի հաղորդումները եւ ինչ կարծիք ունեք իր բանախոսությունների մասին։ Չեմ ճանաչում։ Չէ, ես Ճանաչում եք։ ոնցորդը ճանաչեցի, եթե չսխալեմ, Կաբալայի հիմնադիրներից Հա։ մեկն է համ ռուսական եւ այլ հրեա անձնավորություն է։ Ինձ զարմացնում է այդ մարդու, անկեղծ ասեմ, համակրանք չասեմ, բայց զարմացնում է այդ մարդու հնարամտությունը, այսպես նորից հարցեր են տալիս, ոնց որ ես եւ դու եւ այդպես ինք ամեն հարցի պատասխանը գտնում են և շատ սահուն և շատ խորացված պատասխաններ է տալիս, բայց քրիստոնեական պատասխաններ չի տալիս, որովհետև ինքը հրեական ինչ-որ մի ուղղության, չասեմ աղանդի ներկայացուցիչ է, կաբալա է կոչում այդ ուղղությունը, որը ի դեպ ցավոք շատ-շատ մարդկանց մոտ ինչ-որ հոգևոր զարթոնքի կամ չգիտեմ ինչ-որ յոգայի պես մի բան է դարձել մարդկանց, ինչ-որ մոդայիկ մի բան է դարձել շատ մարդկանց մոտ, փառք Աստծո Հայաստանում դեռ շատ չկա ինքը, երևի այս Ռուսաստանում բավական տարածված է։ Լսել եմ իր հաղորդումներ, հետևել եմ իր հաղորդումներին, հետաքրքրական են ինձ համար, բայց այն մարդու համար, ով չունի հոգևոր պաշար եւ չունի հոգևոր քրիստոնեական գիտելիքներ, դրանք կարող են վնասակար լինել, որտեղ իր պատասխանները բավական համոզիչ են, եթե դու չունես ամուր հավատքային հիմք, դրանք կարող են քեզ կոզմոս ստեղծել թյուր կարծիքներ կամ սխալ քրիստոնեական մեկնաբանություններ։ Շնորհակալ եմ, Տերե ջան։ Հայկանուշ Գալաֆյանը, 5 դականում հանդիպեցի, որ խումբ ծխել միայն տաճարում պետք է արվի, իսկ տներում խնկարկելը անեծքի պես է։ Ես նման միտք առաջի անգամ եմ լսում, այկան ջան, եթե կա հղումը ուղարկեք, որպեսզի հասկանանք ինչի մասին է, բայց չեմ կարծում, որ դուք ճիշտ եք հասկացել հղումը։ Ընդհանրապես տաճարի մեջ ինչ էին անում խնկարկությունը։ Գիտեք, եկեղեցական շատ հարցեր, կիրառություն, ինչպես ասեմ, գործածություններ ունեն իրենց կիրառական կողմը եւ իրենց խորհրդաբանական կամ հոգեւոր մեկնաբանությունը։ Իրականության մեջ խունկը եկեղեցիներում ծխվել է կամ ավելի վաղ գնանք տաճարի մեջ ծխվել է, որտեղ այնտեղ կատարվել են ողջակի զումներ, այսինքն կենթանու մարմինը եւ ճարպերը ուղղակի դրել են կրակի վրա եւ սկսել են վառել դրանով, ուրեմն զոհեր մատուցել Աստծուն, ինչից ուրեմն գարշահոտ է առաջացել, գումարած որ 5 դարերում այսօրվա պես հիգենիկ պայմաններ չկային, մարդիկ ամենուր չէին լողանում, չունեին, չգիտեմ, օծանելիքներ կամ քրտնարտադրությունը կանգնեցնող ինչ-որ երևույթներ, հետևաբար եւ մարդկանց վրայից էլ, որտեղ մարդիկ 100-150-200 հոգի հավաքվում էին, սկսել վատ հոտ գալ, դրա համար կիրառական նշանակությամբ պատվեր տրվեց, որ եկեղեցիներում պետք է անուշահոտություն տարածվի, խունկ էին ծխում զոհաբերությանը զուգահեռ, որպեսզի այդ գարշահոտությունը կարողանան կտրել։ Հոգևոր ինչպես, Ինչ հետաքրքիր է, ասում եմ։ հա,
Հոգևոր տեսանկյունից ուրեմն դրա տեղափոխվեց նաև եկեղեցու մեջ, որովհետև 5 տարեկանից հետո մենք նաև խնկարկության, այսպես ասած, հրահանգ ենք գտնում հայտնության գրքում, որտեղ հրեշտակը կանգնում է, չեմ հիշում, որ եկեղեցու մեջ եւ ասում է խնկարկեցեք եւ այլն։ Եկեղեցի փոխադրվեց սա խնկարկությունը, նորից գուցե կիրառական իր նշանակությամբ, որովհետև 20-րդ 21-րդ դար չէր, որ եկեղեցին հիմնադրվեց, պետքությունը կար, այսինքն միշտ եկեղեցու օդը մաքուր կամ անուշաբույր պահելու, թե խոնք անուշ օդ է արտադրում, բայց դրան տրվեց նաև եկեղեցում հատուկ նշանակություն, եւ այդ նշանակությունը հիմնականում կապեցին Դավիթ Մարգարեի մի սաղմոսի 50-րդ կարծեմ, չէ, 50-ը չէ, բայց մի սաղմոսի տողի հետ, որտեղ ասում է թողի աղոթքները քո առջև դեր բարձրանան, ինչպես խունկը, չէ, խունկը երբ որ մեկ հատ դնում ես, ասես ուհի, սենց բարձրանում ենք է։ Երեկոյան ժամերվության ժամանակ ասում են ուղիղ եղեցին աղոթքին որպես խունկ առաջի կոտեր գրաբար այդպես է հնչում եւ ուրեմն շատ հետաքրքիր մեկնաբանություն ունի Գրիգոր Տաթևացին, եթե չսխալվեմ, ասում է, որ խունկ ծխելու համար ածուխ է հարաժեշտ, ածուխի վրա են իրեն դնում շիկացած ածուխ, այդ ածուխը ասում են խնկամանը կամ բուրվարը, դա մարդու խորհրդանիշն է, խունկը ածուխը դրա մեջ մարդու սրտի խորհրդանիշն է, իդեպ ես էստեղ ցույց եմ տալիս, այ իմ սիրտն է, ձախ կողմն է, հետո որ չասեմ, որ այս կամ այն ձեռքով է խաչարվել։ Բոլորը տեսնում են, հա, գրում են։ Հա, եւ ուրեմն խունկը, որը դրվում է այդ ածուխի վրա, աղոթքի խորհրդանիշն է։ Ուրեմն որքան մեր սիրտը հրաբորբոք է, կրակով վառված է, սիրով վառված է, այդքան վրան դրված աղոթքը, ածուխը ավելի Աստծուն հասանելի կլինի, որովհետև աղոթքը պետք է սրտանց լինի եւ ոչ միայն շուրթերով։ Բայց նաեւ այդ աղոթքի մեջ լավ բույր ունենալու համար ինչ է պետք, որպեսզի բուրվարը շարժվի, չէ՞, քրիստոնյան պետք է նաեւ իր աղոթքին զուգահեռ նաեւ շարժվի այս կյանքում, որպեսզի կարողանա անուշ բույր արձակել։ Տեսեք, գեղեցիկ սիմվոլիկա է դրած եկեղեցական մի ընդամենը մի գործիքի կիրառության մեջ, բայց ընդհանուր առմամբ խունկը աղոթքի խորհրդանիշն է մեզ համար, քրիստոնյաներիս համար, եւ մենք դրա համար խնկարկում ենք եկեղեցին, խնկարկում ենք արարողությունները, այդ Դավիթ Մարգարեի խոսքի համաձայն ենք այդ ամեն ինչը կատարում, եւ ուրեմն տան մեջ եւս խնկարկություն անելը, աղոթքով խնկարկություն անելը շատ գովելի երևույթ է։ Հին ժամանակները ես էստեղ եմ հատկապես շատ հանդիպել մարդիկ, որոնք հիշում են, որ իրենց մայրիկները կիրակնամուտին շաբաթ երեկոները անպայմանորեն տունը մոմեին վառում մեկ հատ սրբապատկերի առջև եւ խունկ էին ծխում։ Էսի սովորություն է եղել։ Ինչի՞, որովհետեւ ավետիքը շատ ավելի լավ կհաստատի։ Մեր եկեղեցու երեկոյան ժամերգություններից միակը, որի ժամանակ առատորեն խնկարկությունն է լինում, կոչվում է կիրակնամտի ժամերգություն, որ կատարվում է շաբաթ երեկոներ, չսխալվեմ, 2, եթե ոչ 3 խնկարկություն կա այդ ժամերգության ժամանակ։ Հետևաբար մայրիկներն էլ եկեղեցական կիրառական սովորությունը որոշակիորեն տալել էին նաև իրենց ընտանիքներ եւ շաբաթ երեկոները միշտ խունկ էին ծխում իրենց տան մեջը, դա միայն ու միայն գովելի երևույթ է։ Այն էլ ասեմ, որ կարծիքներ կան, մեկնաբանություններ կան, որ խունկը, բնական խունկը առողջության համար շնչելը շատ օգտակար է, եւ հոգեոր տեսանյունից նա նաեւ ունի որոշակի պաշտպանիչ նշանակություն, այդպես հայրաբանական գրականության մեջ ասում են, որ դևերը, չար ոգիները վախում ու սարսափում են խունկի բույրից, հավատանք նաեւ դրան։ Շնորհակալություն Տերյան ջան, պատմական այս պատմամշակութային մեկնությունը շատ կարևոր է կարծեմ, որպեսզի հասկանալ ամբողջը։ Նույնը վերաբերում է իդեպ ապտիկ այ մոմավառության, եթե մի օր հարց լինի, մոմավառության երևույթը մոմը ինչի է եկեղեցի մտել կիրառությունը։ Էլեկտրական լամպի գիտությունը Էդիսոնը դեռ չէր արել։ Ուրեմն անհրաժեշտություն կար դարերով սպասել, գտնել միջոցներ կանթեղների եւ մոմերի միջոցով լուսավորել եկեղեցիները։ Դա էլ է, այդպես ուրեմն։ Ուրեմն այդպես է, հա, եղել։ Սարգիս Սաֆարյանն է հարց տալիս, օրտենցեք դերեր, խնդրում եմ խոսեք աչքի ուլունքի նշանակության մասին, շնորհակալ եմ։ Հարցն այնպես է ձևակերպված, կարծես թե մենք աչքի ուլունք այնքան են օգտագործում, որ դրան նշանակություն։ Ես եթե վերջում հիշեցում լինի, ես մի քիչ զբաղվածությանս բերումով խոստումներս մոռանում եմ իրականացնել, հատկապես մոռանում եմ, թե ինչ եմ խոստացել, որպես իրականացնել, ինձ հիշեցրեք, ես անպայման մի հոդված ունեմ պատրաստած աչքի ուլունքի մասին, դա կուղարկեմ, որ կարդաք, բայց աչքի ուլունքի կիրառությունը դատապարտելի է եւ անընդունելի է, ինչի համար, որովհետեւ ինքը սնահավատական երևույթ է եւ անկան որոշ կրոնների մեջ ինքը համարվում է աչքի ուլունքը սատանայի աչք ունի այդ մեկնաբանությունը, եւ ուրեմն
թերահավատությունը, սնա հավատությունն է մտածել, թե աչքի ու լինքի միջոցով մեր կյանքը մենք կարող ենք պաշտպանված լինել ինչ-որ դիմացինի վատ վերաբերմունքից, չարաշկից կամ ուրիշ բաներից։ Մենք դրա համար ունենք հիանալի միջոց, դա մեր խաչերն են, որոնք մեզ կարող են պահապան լինել, նորից վերադառնանք այն կետին, եթե մենք հավատում ենք խաչյալին։ Դա չմոռանանք, սիրելիներ, բոլոր քրիստոնյաներս, ես ամ մկրտությունների ժամանակ հատկապես շեշտում եմ, բոլոր քրիստոնյաներս, երբ որ մկրտվում ենք եւ դրանից հետո կատարում ենք դրոշմի խորհուրդը, մեր թիկունքի վրա կատարվում է մեռոնով օծում, եւ այդ օծման ժամանակ քահանան բանաձև է կարդում օծման, ասում է, սա թող լինի ամուր վահան, որով պիտի կարողանաս պաշտպանվել սատանայի հարձակումներից, չարի հարձակումներից։ Ուրեմն մենք բոլորս մեր թիկունքին ունենք ամուր վահան, Աստծո պաշտպանությունը։ Երբեմն ասում են, որ պահապան հրեշտակ ենք ստանում մենք այդ պահին։ Մենք ունենք պահապան հրեշտակներ, որոնք մեզ ամեն աչքից, անեծքից, չար խոսքից պահում եւ պահպանում են։ Եվ դա խաչի նշանն է, մեռանով դրված մեր թիկունքին։ Մենք չպիտի դա մոռանանք, եւ դա արհամարելով, չգիտեմ, թալիսմանների, աչքի ուլունքների, չգիտեմ, փուշ, նալ, նման տեսակ անզոր անօգուտ սնահավատական երևույթների հետևից ընկնենք։ Եստեղ որտեղից է առաջացել այդ աչքի ուլունքի պատմությունը, իր հետևանքներով ես կփորձեմ մեկնաբանությունների մեջ հղումը դնել։ Շնորհակալություն Տերեր, եւս մեկ հարց Անահիտ Սարգսյանն է տալիս։ Բարև ձեզ, ինչու մեր եկեղեցիներում անհատական մեղքերի փողություն չեն կատարում, միայն ընդհանրական։ Անայի ջան, մեղքերի թողություն չենք կատարում անհատական, որովհետև մեղքերի անհատական խոստովանության մարդիկ չեն գալիս։ Այսինքն մարդ պիտի գա նախ խոստովանության, որպեսզի քանան կարողանա անի մեղքերի թողություն։ Զորով չենք տանի, հա, մտցում ենք։ Զորով չես տանի խոստովանության մարդուն, այդ դա շատ կարևոր երևույթ է, որը շատ մեծ բաց է մեր եկեղեցու համար, բայց կամաց կամաց կարծես վերականգնվում են։ Ես մի քանի պատճառներ բերեմ եւ իմ մտորումները բերեմ։ Նախ ընդհանրական խոստովանությունը ինքը շատ մակերեսային խոստովանություն է։ Եվ ինքը միայն ու միայն, ես կասեի, նախատեսված է հաղորդությունից մոտենալուց առաջ գոնե այդքանով, գոնե այդ մի ընդհանուր ձևով խոստովանության գալու համար։ Ուրիշ հարց, եթե մարդը իսկապես իր մեղքերի գիտակցումով ընդհանրական խոստովանության ժամանակ ծնկի իջած, իսկապես ասում եմ մեղա Աստուծո եւ դա ապրում է իր մեջ։ Բայց անհատական մեղքերի անհատական խոստովանությունը շատ ավելի կարևոր երևույթ է ապաշխարության համար, որովհետեւ ինքը ժամանակակից լեզվով ասած հոգեթերապևտիկ ծավալուն աշխատանք է։ Նախ պետք է, որ մարդը զղջա իր մեղքը, հասկանա եւ գա հոգեորականի մոտ եւ ուզի խոստովանել։ Այստեղ հոգեորականի պարագան էլ շատ կարեւոր։ Ես օրինակ 8 տարվա քահանա եմ եւ շատ քիչ եմ ընդունում խոստովանա զավակներ։ Եղել են ինձ դիմումներ եւ շատ քիչ եմ ընդունում, հատկապես չեմ ընդունում ծանոթ մարդկանց խոստովանա զավակ, անծանոթների եմ ընդունում, որովհետեւ ես ինքս իմ մեջ որպես հոգեորական, սա իմ անձնական մոտեցումն է։ Ես ինքս իմ մեջ որպես հոգեորական չեմ գտնում այդ հոգևոր պաշարը եւ պատրաստությունը լինելու իսկապես հոգևոր հայր, հոգևոր խրատատու, տանիքս չի ներում կամ փորձառությունս չի ներում։ Առավել եւս երբ որ մարդիկ ինձ ծանոթ մարդիկ են, իրենց հանդեպ ես չեմ կարողանում լինել անաչառ։ Դա իմ անձնական մոտեցումն է, ես ստիսվում եմ ձեզ անկեղծորեն։ Բայց կամ լեցուն ուրիշ հոգևորականներ, ովքեր ավելի փորձառու են, ես գիտեմ, եթե կուզեք, ես կարող եմ անունները ձեզ անհատապես հետո տալ, չեմ ուզի այստեղ հրապարակել այդպես մասսայական անունները, որ մյուս հոգևորականներին չնեղացնեմ։ Ես գիտեմ լուրջ հոգևորականների, ովքեր որ լուրջ խոստովանա հայրեր են եւ շատ լուրջ հոգեթերապևտիկ աշխատանք են տանում, բայց իրենց այդ աշխատելը, զուշացնեմ, շատ դժվար է, որովհետեւ այդ մարդիկ շատ լուրջ են մոտենում այս հարցին։ Ուրեմն պետք է զղջալ մեղքի համար գալ այն հոգևորականի մոտ, ով որ պատրաստ է լինել քո հոգևոր հայրը, լավ կլինի, որ դա լինի ձեր համայնքային հոգևորականը կամ ձեր քաղաքի հոգևորականը, չգիտեմ որտեղից եք դուք, արժանա թե որպեսի մշտապես կապի մեջ լինեք դուք իրար հետ, որովհետև ինքը մեկ անգամով չի, որ եկա, ասացի Տեր Հայր, այս մեղքերն են գործի, ասես օրհնում եմ քեզ, գնա խաղության։ Դրանից հետո հոգևորականը պիտի սկսի ձեզ սովորեցնել, հասկացնել, թե ինչպես պետք է արմատախիլ անել այդ մեղքը, եւ երկուսով պիտի սկսեք աշխատել, երկուսով։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ մեկ բանը, որ հոգեվորականը ասի, մեկ հատ հումոր կա, չէ՞, գնա 10 հատ մոնվար եւ այսպես ավ եւ մեղքը կներվի, ուրիշ բանը, որ հոգեվորականը ասում է, որ մենք միասին պիտի պահպանենք, մենք միասին պետք է աստվածաշունչ կարդանք, մենք պետք է աղոթք անենք, եւ ուրեմն դրանից հետո հոգեվորականը քո մեղքը, երբ որ զգա, որ արմատախ
խիլ լինելու ընթացքի մեջը պետք է քեզ նաև որոշակի քեզ եւ մեզ ընդհանրապես ուղղություն տա, թե ինչպես պետք է հատուցել այդ մեղքի դեմ, որպեսզի այդ մեղքը նորից չաճի։ Հա, հատուցումը այդ որ բետոն է սանում ընդհանրապես այդ մեղքի հողի վրա, որպեսզի տակից նոր շերտի մեղքեր չծնեն, նե մեղքը չվերարտադրվի։ Եվ դրանից հետո միայն ավարտին հոգևորականը թողություն կտա եւ իրավունք մոտենալու եւ հաղորդվելու, հաղորդություն ստանալու։ Ուրեմն քանի քանի հավատացյալ ունենք, որ պատրաստ են այս աշխատանքին։ Սա կարող է լինել 1 շաբաթվա աշխատանք, սա կարող է լինել 1 տարվա, կարող է լինել 10 տարվա աշխատանք։ Սա կապված է թե ինչ ծառայության մեղքի է վերաբերվում, քանի մեղքի է վերաբերվում, 1 մեղքից հետո ուրիշ ինչ մեղքեր են բացահայտվում եւ հատկապես որքանով է հավատավոր անձը լուրջ տրամադրված հաղթահարելու եւ թերապիան բառամիջ օտարը ինչու՞, բայց թերապիան միասին անցնելու։ Իսկ կաթոլիկ եկեղեցիների պես գան դուրս ձեցեն, ասեն խոստովանության են եկել, մեկ պատի կողքը, մյուսը նստեն խոսեն, ասեն պատից պատ ես քեզ ներում եմ գնա, մեր մոտ այդ պրակտիկան չկա։ Ուրեմն քանի որ մեզ մոտ ավելի լուրջ է մոտեցումը հայ եկեղեցում անհատական խոստովանությունների, դրա պատճառը դա է պատճառը, որ շատ մարդիկ խուսափում են եւ շատ կիրառելի չէ, բայց ասել թե որ չէ, որ այն չկա, այն կա եւ շատ այն ավելի ու ավելի գովելի է եւ ավելի տեղին է եւ ավելի ճիշտ ապաշխարության ընթացք է։ Շնորհակալություն Տերյաջան, մեզ մնացել է 12 րոպե, մնացած հարցերը սիրելի ուղդիրներ, եթե չհասցնեք, ես կգրեմ այդ հարցերը ինձ համար եւ հաջորդ եթերին արդեն կտանք այդ հարցերը։ Արամազ Մելքոնյանն է հարցնում եւ ասաց, այ քնտրեմ, ինչի համար է որ մարդու մահից հետո կանչում են հոգեվորականը եւ հոգեվորականը սկսում է աղոթել այդ մահացած մարդու փրկության համար։ Իմաստը ո՞րն է, չէ՞ որ Աստծո խոսքում ոչ միտեղ գրված չի դա, բայց գրված է Մակաբայացիների գրքում կարծես թե։ Եթե Մակաբայացիների գիրքը ունեն, գրված է, որտեղ բողոքականները Մակաբայացիների գիրքը չեն ընդունում։ Եմեն Մակաբայացիների մոտ չի գրված, հայտնության գրքի մեջ էլ ակնարկներ կան այդ մասին։ Եվ Հիսուս Քրիստոսը հստակ ասում է, որ մարդիկ մեռնելուց հետո դեռ ապրում են, այսինքն իրենց համար աղոթքը չպիտի դադարի։ Մեր եկեղեցում կարգը ննջեցյալի համար կոչվում է հուղարկավորություն, եթե բառը բացենք, նշանակում է ճանապարհ դնելու արարողություն, որտեղ մենք հավատում ենք, որ մարդուն ճանապարհում ենք դեպի հավիտենություն, այդ հավիտենությունը տա Աստված իր համար լինի փրկական երանավետ հավիտենություն եւ ոչ թե դժոխային կամ կործանարար։ Բայց նորից ու նորից եկեղեցին շարունակում է մնալ մարդու եւ քրիստոնեայի կողքին, երբ որ այդ մարդը նաեւ նեղության եւ դժվարությունների մեջ է։ Հասկացա՞ք, այսինքն մարդիկ վշտի մեջ են եւ հոգեորականը շտապում է իրենց մխիթարելու եւ այդ մխիթարությունը ինքը կարող է մատուցել նաեւ աղոթքի միջոցով։ Եվ մեր բոլոր աղոթների միջոցով մենք խնդրում ենք, մենք Տեր Աստված, գիտենք, որ բոլորս էլ մեղավոր ենք։ Հստակորեն այդ մտքերը կամ որևիցե մեկը քո առջև չի կարող արդարանալ, բայց աղաչում եմ, խնդրում ենք ես Տեր Աստված, ներողամիտ գտնվի այս ներջեցյալի համար, իրեն պարգևի երկնքի արկայություն։ Կարող է մեր աղոթքները որևիցե ձև չազդեն նաեւ, բայց դա չի նշանակում, որ մենք չպիտի այդ ուղղությամբ աղոթենք։ Ինչպես որ կարող է ես ամբողջ կյանքս աղոթեմ ինչ որ մի նպատակի հասնելու համար, ուսանողը կարող է ամբողջ գիշեր աղոթել, որ առավոտյան ինքը գնա իրականությունը ստանա, բայց գնա կտրվել, չէ՞, բայց ինքը հույսը չի կորցնում, այ հույսն է, որ մեր քրիստոնեական կյանքում մեզ ուժ է տալիս, առաջնորդում եւ մխիթարում է, եւ առաջին հերթին ննջեցյալների պարագային հոգեորականը հույս է ներշնչում հավիտենականության, միայն աղոթք չէ, այդ առողջության ժամանակ կարդացում են Աստվածաշնչից բոլոր այն հատվածներ, որտեղ Աստված խոստանում է հավիտենական կյանք տալ, որտեղ գրվում է, որ կյանքը մահը կյանքի ավարտը չէ, չէ՞, ուրեմն դա մխիթարություն է լինում ներկաների համար, հարազատների համար, հոգևոր վշտից ապաքինվելու հնարավորություն է լինում, եւ անշուշտ միևնույն ժամանակ աղոթք է, որտեղ մենք հույսով ենք, որ այդ մարդը պետք է փրկվածների դասին անցնի, էլի ամեն դեպքում Աստված, որ այդպես լինի, բայց այդ հարցը որոշողը մենք չենք, բայց եթե որոշողը մենք չենք, չի նշանակում, որ մենք պիտի այդ դրա համար չաղոթենք։ Շնորհակալություն Տերյաջան, Ռամազ Մելքոնյանը գողության բարեգործություն անելով արդյոք նա դադարում է գողքիներուց, այս հարցին պատասխանել են Ռամազ ջան, կարող եք գողության բարեգործություն Ռոբին Գուդությունը, այսպես ասեմ, խրախուսի երեգացության մեջ, այո, եւ ես դրա մասին չէր Ռամազ ջան, որ խոսեցի, այլ ես դեռ ուրիշ օրինակ բերեցի, թողեք չի մեկնարկվում։ Եվա Շալյան, մոմ վառելը ի՞նչ է խորհրդանշում։ Դե սա մասը փորձել է։
Խոսել եք այս հարցի մասին, կարծես դեր Չէ, մի քիչ առաջ էր։ ուղղակի կարճ ակնարկ արեցի։ Նորից Սիրո։ մում վառելու հարցը ունի իր կիրառական և խորհրդանշական կամ հոգևոր բովանդակությունը։ Հին ժամանակներում, մինչև 19-րդ դարի ավարտ, էլեկտրականությունը հայտնագործված չէր, լամպը գոյություն չուներ, այսինքն լուսավորության լույս տալու միակ տարբերակը մնում էին մոմերը և լամպերը կամ թեղի տեսքով, այսինքն յուղով կամ այլ վառելիքով վառվող ճրագները, չէ՞։ Եվ հետևաբար և եկեղեցիները, սկսած ի դեպ կատակոմբներից, որի մասին խոսեց, ստորգետնյա հավաքատեղիներից, քրիստոնեական, որտեղ հին մոմերի հետքեր են պահպանվել, մինչև 20-րդ դար մոտավորապես, բոլոր եկեղեցիները լուսավորվել են մոմերի միջոցով։ Դրա համար, եթե օրինակ նկատեք սարկավագը կամ քահանան, երբ որ ավետարան է կարդում, անպայման իրեն մոտենում են երկու հոգի, ովքեր կերոններ, մոմեր են բռնում։ Այդ ինքն ունի իր նաև հոգևոր բովանդակությունը, նշանակությունը, որը գուցե հետո է տրվել, բայց կիրառական նշանակությամբ մեր եկեղեցիները գրեթե միշտ խավար են, չէ՞, հայկական փոքր պատուհաններով, ուրեմն պետքությունը եղել, որ մի քիչ լույս տամ, որ ընթերցողը տեսնի, թե ավետարանից ինչ պիտի կարդա։ Ուրեմն նպատակը լուսավորությունն է եղել։ Բայց անշուշտ 20-րդ դարից հետո, երբ որ արդեն էլեկտրականությունը մտավ, եկեղեցի մարդիկ չէին դադարում եկեղեցու պայծառության կամ լուսավորության համար մոմ նվիրել եկեղեցուն կամ դրամ նվիրել եկեղեցուն։ Ես շատ եկեղեցիներում եմ տեսել, որ մայրիկներ կան եւ են գալիս, իրենք մոմ առնում են, դրամի փոխարեն մոմ են բերիս տալ բերում տալիս, ասում են, սա խորանի համար այս մոմը, որպեսզի լուսավորվի։ Նույն կերպ այսօր դա դրա կիրառական կողմը փոխվել է, մարդիկ փոխարենը դրամ են տալիս եւ մոմ են առնում, որով նաեւ դրամով մասնակցում են եկեղեցու որոշակի ծախսերին, եւ ուրեմն այդ մոմավառության միջոցով ուղեկցում են իրենց աղոթքը, բայց ասել չէ, որ մոմ չվառես աղոթես, աղոթքը տեղ չի հասնի, կամ մոմ վառես աղոթես, անպայման պիտի տեղ հասնի աղոթքը, չէ, մոմը բացարձակ աղոթքի եւ մեր փրկության հետ կապ չունի։ Մարդիկ կան, ինչպես սնահավատական հարցերի մեջ են մտնում, 3 հատ մոմ պիտի վառես, 10 հատ մոմ պիտի վառես, չգիտեմ, ննջեցյալների համար այս կողմը պետք է վառվի, երազների կատարման համար նման մոտեցումներ, սկզբունքներ մեր եկեղեցում չկան։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս ասում էր՝ դուք եք աշխարհի լույսը։ Ուրեմն մոմն էլ ինքը լույս լինելով լուսավորությամբ որոշակի մեզ նաև հնարավորություն է տալիս աղոթքի ժամանակ ինչ-որ կենտրոնանալ կամ տրամադրվել աղոթքի, բայց առանց դրա եղած աղոթքը եւ դրանով եղած աղոթքը մեկը մյուսից ոչնչով չի տարբերվում, եւ մոմը ոչ մեր աղոթքը իրականացնողն է եւ ոչ էլ մեզ փրկության տանողն է։ Մեր մոմավառությունը միայն բարեպաշտական մի սովորություն է հնից մնացած, որը մեր եկեղեցիներում կիրառվում է, եւ եթե կուզեք այսօր մոմավառության բուն նշանակությունը բարիքանելն է, բարեգործությունն է, փոքր մի քանի լումայով, չգիտեմ որ քանի, որ առևտուրը լինում է մոմերի, կա առնում են մարդիկ, օգտակար դառնալ եկեղեցու այս կամ այն ծախսերին։ Շնորհակալություն Տերյան ջան, մենք համարյա բոլոր հարցերին պատասխանեցինք այստեղ, ես չեմ սխալվում։ Հա, մնացած հարցերը մի երկու հատ հարց է մնացել, մեր եթեր հիմա պետք է արդեն վերջանա, որովհետև Facebook-ում մենակ կարծես երկու ժամ հնարավոր է եթեր անել։ Կարաջարկեմ Չգիտեի, աղոթքանալ եւ նավաս։ հա, ես էլ չգիտեի։ Առաջարկում աղոթքանալ, ավարտել այսօրվա մեր ուղիղ եթերը։ Եղա, նորից ներսե շնորհալու աղոթք անենք, պահապան ամենայնի Քրիստոս ասենք, քանի որ երեկո է, շատերն էլ գուցե պիտի գնան արդեն հանգստանալու կամ քնելու։ Չմոռանաք Facebook-ները անջատեք եւ Աստվածաշունչ կարդացեք գոնե 10 րոպե, 15 րոպե, որպեսզի սոցիալական ցանցային մեղքի մեջ, ցանցի մեջ չընկնեք հանկարծա, նման մեղքեր են համակամար առաջ գալիս։ Ես էլ անմիջապես հետո կփորձեմ մի քանի հղումներ մեկնաբանությունների մեջ դնել, որպես ուրեմն մի քանի հարցեր, որոնք մակերեսային ավելի ասեցի, ավելի խորացված մարդիկ կարդան եւ իմանան։ Եւ եթե հարցեր լինեն, կարող եք անշուշտ գրել։ Լավ։ Օրնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Պահապան ամենայնի Քրիստոս, աչ քո հովանի լիցի վերամեր, ի տվե եւ ի գիշերի, ի նստի լիտան, ի գնալ, ի ճանապարհ, Ինենջել եւ ի հառնել, Սիմի երբեք սասանեցայց եւ ողորմյա քո արարածոց եւ մեզ բազմամեղացս, ամեն։ Աստված օրհնի ձեզ այս հեռավորությունից, գնաք խաղաղությամբ, խաղաղ գիշեր բոլորիդ,
Եվ շնորհակալ եմ առիթի եւ հետաքրքրական հարցերի համար։ Շնորհակալ եմ Տերեր ջան, այսպիսի երկար եթերի համար, որ անցկացրինք եւ ժողովրդին այս հարցերը պատասխանեցինք։ Շատ շնորհակալություն ձեզ, որ մեզ հետ միասին եք։ Սիրո, Աստված օրհնի ձեզ։ Ամուսնացեք, բարի գիշեր։